Բարև ձեզ, այսօր մեր հյուրն է Հովհաննես Գրիգորյանը, Բրևիս կազմակերպության հիմնադիր տնօրենը։ Հովհաննեսի հետ խոսել ենք սոցիոլոգիայի, նա մեզ պատմել է շատ հետաքրքիր թվերի մասին, խոսել ենք պարտության, դիսցիպլինայի, դաստիարակության և այլ շատ հետաքրքիր թեմաների շուրջ։ Անպայման բաժանորդագրվեք ալիքին, սեղմեք լայք կոճակը և եթե հավանում եք այն, ինչ որ մենք անում ենք, կարող եք մեզ նաև աջակցել Patreon-ում։ Ուրախ եմ ձեր հետ կիսվելու լավ նորությամբ, ունենք նոր գործընկեր, Հեքսակտ ընկերությունը, այսօր Ռենջը դեռ երկար կլինի եթերում, մենք դեռ կհասցնենք ձեր ներվերին ազդել։ Գնացինք։ Հովհաննես ջան, բարևոր։ Բարևոր, նայք։ Ոնց եք։ Լավ, շատ լավ, շնորհակալ։ Առաջի բանը, որ ուզում եմ ձեր հետ զրուցեմ, դուք զբաղվում եք սոցհարցումներով, ու շատ-շատ տարբեր ինֆորմացիաներ եք տեսնում, մարդկանց հետ զրուցելով, հարցեր տալով, այս վերջի ամիսներին որ թիվն է, որ ձեզ շատ զարմացրել է։ Ճիշտ եք, նարեկ, ես 15 տարի է զբաղվում եմ սոցհարցումներով, և 15 տարի չեմ դադարում զարմանալ թվերին, որոնք մենք ստանում ենք հետազոտությունների ընթացքում։ Երևի մինչև վերջին ամիսներին անցնել, երևի իմ կյանքի ամենազարմանալի թվի մասին խոսամ։ Կարծեմ 2011 թվականին էր, մենք հետազոտում ենք ընտանեկան բռնության, ընտանեկան հարաբերությունների թեման։ Ինձ ապշացրել էր, որ հետազոտված կանանց, գյուղաբնակ միջին տարիքի կանանց 90%-ից ավելին ոչ միայն արդարացնում էր արտամասնական կապերը, այսինքն դավաճանությունը, այլ համարում էր դա նորմալ։ Ուրիքու։ Այսինքն, իմ ես ասում եմ, որ մանավանդ խոպան է գնացել տղամարդը, բա ոնց չդավաճանի։ Դա երևի top թեման էր իմ 15 տարվա գործունեության ընթացքում, իսկ եթե վերջին ամիսների մասին ենք խոսում, երևի թե ինձ չի դադարում զարմացնել մեր, այսպես ասած, ազգային մտածողության պակասը կամ ազգային գաղափարների, ազգային երազանքներին հեշտ ազգային երազանքներից հեշտ հրաժարվելը։ Իսկ դա թվերով ոնց արտահայտվում։ Օրինակի համար, որքանով է կարևոր Ղարաբաղը Հայաստանի համար, որքանով է դա ընդհանրապես հիմնախնդրում, ընդհանրապես տարիներ շարունակ տեսնում ենք, որ Ղարաբաղյան հարցը շատ հազվադեպ է մտնում top 10-նյակ խնդիրների մեջ հանրության, որպես կանոն top 10-նյակ խնդիրներից գոնե 8-ը սոցիալ-տնտեսական բնույթի էին։ Ապրիլյան պատերազմից հետո էր, որ Ղարաբաղյան թեման բարձրացավ, եթե չեմ սխալվում, հասավ 12%-ի, բայց սովորաբար 4-6% կարևորություն ուներ, 1-1-8%-ի։ Ասիք, ճիշտ հասկացա, ապրիլյանին իր պիկն ունեցել 12% ընդհանրապես։ Այո, ապրիլյանին, որպես Հայաստանի առջև ծառայած կարևորագույն հիմնախնդիրների top 10-ում կամ top հիմնախնդիրների 10-ի ցուցակում Ղարաբաղյան հիմնախնդիրը ամենա իր ռեյտինգի ամենաբարձր թվին էր հասել, 12% ստանցել էր։ Իսկ մինչև այդ և դրանից հետո սովորական, այսինքն ոչ պատերազմ խաղաղ պայմաններում Ղարաբաղյան հիմնախնդրի ակտուալությունը սովորաբար 4-6% է, որոշ դեպքերում 8% էր հասնում։ Վաո։ Ես չէի պատկերացնի, որ դա ծույլ է։ Ես չէի պատկերացնի, մինչև պատերազմը, պատերազմից հետո ոչ միայն պատկերացրեցի, այլ ըստ էության ինձ էլ իմ շրջապատում, իմ ընկերները, կոլեգաները, այլ մասնագետներ միշտ զարմանում են, տարակուսում են, միգուցե հարցն ենք սխալ ձևակերպում, միգուցե ընտրանքն ենք սխալ կառուցում եւ այլն եւ այլն, որը կանցածր թվեր ենք ստանում։ Բայց ըստ էության այդ միայն դա չի, այսինքն մեթոդաբանական խնդիրը իհարկե կարելի է, բայց դժվար թե 15 տարի շարունակ մեթոդաբանական արդյունքով լինեն դրանց տանդանսներ։ Ըստ էության, եթե սոցիոլոգիայում սովորաբար խոսվում է 3 տիպի արժեքների երանգյունի մասին, որի տիադայի մասին, որի վրա կառուցված է հասարակություն, դա անվտանգություն, բարեկեցություն եւ արդարություն արժեքներն են, եւ երաշտական էկվալայզերների նման տարբեր պատմական ժամանակաշրջաններում, տարբեր քաղաքական process-ների արդյունքում, տարբեր արտաքին եւ ներքին գործոնների ազդեցության տակ, ոնց որ մենք մի էկվալայզերը բարձանամ, ինչ ի՞նչն է, անվտանգությունն է դառնում պրիորիտետ, բարեկեցությունն է դառնում պրիորիտետ, արդարությունն է դառնում պրիորիտետ։ Վերջին 10-15 տարիների ընթացքում երևի թե ես հակված եմ բացատրել նրանով, որ անվտանգության հիմնարձը ֆունդամենտալ լուծում էր ստացել, դրա համար
արդարությունը եւ բարեկեցությունը միշտ ավելի առաջնային են որպես հիմնախնդիր ընկալվում, այսինքն հասարակությունը ընկալվում է ավելի քիչ արդար, քան մարդիկ կուզենային, իրենց բարեկեցությունը ավելի ցածր է, քան իրենք կուզենային, բայց անվտանգությունը միշտ երրորդ այդ տրիադայի վերջում է։ Որովհետև դրա մասին չենք մտածում, որ որովհետև կար, հա։ Երևի թե հիմա տարբեր գործոններ կարելի է, տարբեր բացատրություններ կարելի է տալ։ Հետաքրքիր օրինակ Ղարաբաղյան հարցումները, երբ որ մենք Արցախում ենք հարցումներ անում, տարբեր տարիներին ինչեր պատերազմը, այնտեղ անվտանգությունը միշտ 80% անց պրիորիտետ է։ Ու այսինքն նույն մեթոդիկայով այլ հանրույթում հետազոտությունը ցույց է տալիս կորդինալ այլ պատկեր, այսինքն այնտեղ մարդիկ ասում են կարևոր է խաղաղություն լինի, տնտեսությունը կզարգանա, կյանքն էլ լավ կլինի եւ այլն, իսկ այստեղ ասում են դա խաղաղություն կա, ինչի այն հարևանի տունը իմ տնից ավելի մեծ կամ ինչի ես պետք է, չգիտեմ, օրը 24 ժամ աշխատեմ ավելի քիչ փող վաստակեմ եւ այլն, այսինքն ֆունդամենտալ արժեքային բուրգում կարծես թե անվտանգության պահանջմունքը ավելի բավարարված էր եւ դրա համար ոնց որ անցել ենք արդարության եւ բարեկեցության պահանջմունքների բավարարմանը, էլի։ Իսկ ես պատրաստումից հետո փոխվել է։ Չնայած Ռուբեն Վարդանյանը, եթե չեմ սխալվում, որ հնչեցրեց այդ թիվը, որ պատրաստումից հետո Հայաստանի բնակչության 80% ուրախ է, որ Ղարաբաղի հարցը լուծվել է։ Ես անկեղծ ցանոթությամբ ինչ հետազոտության հողում կատարում պան Վարդանյանը, հավանաբար իրենք էլ են անում նման տիպ հետազոտություններ, բայց այն հետազոտությունները, որոնք մենք ստանում ենք, հեռու չեն, այդքան կոպիտ չի ձևակերպում, այսինքն ուրախ չեն, բնականաբար Պարքաստու հանրությունը գոնե ոչ թե ուրախ, այլ բավարարված։ Այնուամենայնիվ, եթե մենք այդ նորից այդ տրիադայում նայենք, մենք հստակ էլի տեսնում ենք, որ հակադրվում անվտանգություն եւ բարեկեցություն հակադրության մեջ։ Իրանք չպետք է հակադրվեն առօրյա կյանքում, չես կարող քո զավակներին հակադրես, չես կարող քո արժեհամակարգում տարբեր արժեքներ հակադրես, այնպես պետք է սիմբիոզի մեջ դիտարկան, բայց ցավոք մեր հասարակության մեջ այդ երկու արժեքները հակադրվում են։ Ի զոհաբերելով մեկը հասնենք միսին։ Ես որպես մի քիչ բան իմաց քաղաքացի մտածում եմ, որ անհնար է առանց անվտանգության բարեկեցություն եւ առանց արդարության բարեկեցություն ընդառնել։ Չես կարող զոհաբերել մեկը, միսին հասնել։ Ցավոք այսօրվա հանրային դիսկուրսը ինչ որ մի բան զոհաբերել, ինչ որ մի բան հասնելու, այսինքն անվտանգությունը զոհաբերենք բարեկեցության հասնելու համար, դա ինձ թվում է արդեն տեղով fake օրակարգ, եւ ցավոք պարոն Վարդանյանը ճիշտ է, այո, հանրության մեծ մասի մոտ այդ դիխոտոմիայի մեջ բարեկեցությունը ավելի մեծ տեղ զբաղեցնում, քան անվտանգությունը։ Իսկ եթե պատմական առումով նայենք, փորձել եք անալիզանալ ո՞նց ենք եկի հասել։ Դա երևի թե մենակ սոցիոլոգիայի հնարավոր չի անել, նաև պատմագիտական վերլուծությունն է պետք, ցավոք ես գոնե ցավոք պատերազմից հետո սկսել եմ շատ կարդալ հայոց պատմությունը։ Կան, չէ, ռուս մտածողներ, որոնք ասում են, որ 100 տարվա մեջ Ռուսաստանը ոչինչ չի փոխվում, գնեք վերգացեք 100 տարի հետո, նույն ճանապարհներն են եւ նույն հիմարները, ըստ էության Հայաստանում էլ է ցավոք այդպեսին, որովհետեւ ցիկլերով թե Դավիթ Բեկի, Մխիթարս Պարապետի ժամանակ, թե Աբդուլ Համիդի կազմակերպած ջարդերի ժամանակ, թե Երիտ Թուրքերի իշխանության գալու ժամանակ, թե հիմա մենք ունենք այդ պրո, որ թուրքերը այլևս նույնը չեն, փոխվել է, պետք է գնալ խաղաղության։ Միա կողմը, ես ճիշտ հասկացեք, ես ինքս դեմ չեմ խաղաղության, երևի ես չեմ պատկերացնում ոչ մեկիս կյանքը առանց խաղաղության, այնպես պերմանենտ պատերազմում ապրելը անհնար է, բայց միակողմանի զիջումներով, միակողմանի խաղաղության քարոզը, որը հիմա է, ոչ ես ճիշտ ասած վերջերս պատահաբար Մխիթարս Պարապետի մասին ֆիլմ տեսա, 75 թվի ֆիլմ, սովետական ժամանակ նկարանված, ինձ շատ տպավորեց, որ դիսկուրսը ֆիլմում ոչինչով չէր տարբերվում մեր այսօրվա առօրյականության դիսկուրսից, առ այն, որ մենք թույլ ենք, մենք ոնց կլինի, մենք անհնար է դրամդեմ նառնել, պետք է խաղություն, պետք է գնանք բանակցություն, բանակցենք եւ խաղություն հաստատենք, իրանք մեզ կհասկանան, նույնն էլ երի թուրքերի ժամանակ էր, կամ փաստեր, որ նաեւ հայերն են աջակցել երի թուրքերի իշխանության հաստատման եւ այլն, հուսալով, ուզում ճիշտ արտահայտվեմ, ես չեմ ասում, որ իրանք սխալ են, ես հավանաբար իրանք նույնպես պակասային ասեր չեն եւ իրենք էլ կարծում եմ, որ այդ ճանապարհը հասնելա, բայց
Արթուր Մեշյանի երգի մեջ է, Անիվը կոտրվեց իր սիրած փոսում, Սայլի Անիվը միշտ նույն փոսում է կտրվում, եթե պատմություն 4-րդ, 5-րդ ցիկլում ենք նորից նույն պրոբլեմի առաջ ենք կանգնում, եւ նույնիսկ նոր նույն կոտրած տաշտակի առջև ենք հայտնվում, ուրեմն պետք է վերաիմաստավորել մեր մտածումները։ Իսկ ոնց եք մտածում լուծումը որնա, եթե անընդհատ նույն սխալները կրկնում ենք, ոնց կարանք այդ ցիկլից դուրս գանք։ Նախ հարցը տալիս։ Նախ ասեմ, որ ինձ թվում է կոնկրետ Արցախի հետ կապված իմ վերլուծության արդյունքում առաջ եկած ամենամեծ խնդրը դա անջրպետն է։ Հայաստան, Արցախ, հայաստանյան հայր, արցախյան հայր անջրպետն է, որի ամենա տիպիկ օրինակներից մեկը նույն մեր հարցումներից են տալիս, որ տարական ընդամենը հայաստանցիների 6%-ն է լինում Արցախում։ Հա։ Եթե այդ թիվը վերլուծենք, այսինքն դրանց հանենք նրանց, ովքեր որպես կանոն զին ծառայողի ծնող են եւ որպես կանոն բացասական փորձառություն ունեն Արցախի հետ շփվելու, որտեղ գնում են բանակում, անհանգիստ են եւ այլն, տուրիստ չան։ Հանենք բեռնափոխադրումներ եւ այլն, տա կմնում է a handful of people, մի բուր մարդ, որը ըստ էության, որը մենք ենք, հա մարդիկ, ես 2007-ին եմ առաջին անգամ գալ Արցախում որպես տուրիստ ու սիրահարվել եմ Արցախին։ Կոմունիկացիան շատ քիչ էր։ Կրթական ծրագրերը, ես որպես ուսանող անվերջ շատ հնարություններ Երասմուսյան եւ այլ ծրագրերով գնալ Եվրոպայում սովորելու, վերապատրաստվելու, երիտասարդական ինչ-որ ծրագրի կամ միջոցառման մասնակցելու, փոխանակման ծրագրերին մասնակցելու։ Տարիներ շարունակ մենք չենք ունեցել նման հնարավորություն, թե հայաստանցիների համար Արցախում լինելու, թե արցախցիների համար Հայաստանում լինելու։ Կամ եթե դրանք եղել են անգամ, դրանք եղել են անգամ փոքր ծավալի այդ ծրագրերը, որ ազդեցություն չեն ունեցել ընդհանուր պատկերացման վրա։ Ցավոք ներսում էլ մենք ունենք Լորեցին Սյունիքում չի լինում, Սյունեցին, չգիտեմ, Տավուշում շատ հազվադեպ է լինում եւ այլն, կորոնայի դրական հետևանքներից երևի թե կխոսանք, երևի դրական հետևանքներից մեկը դա ներքին туриզմի զարգացումն է, որ գոնե մենք մեր երկիրը, մեր Բաքի ցանկում տեսնենք մեր երկիրը, բայց ֆունդամենտալ գործոններից մեկը նաեւ էս էր, որ քիչ կոմունիկացիա կար։ Իհարկե կրթությունը եւ արժեհամակարգի ձևավորումը դա նույնիսկ մի ինչքան էլ մենք խոսում ենք նաեւ որ կյանքն արագ է փոփոխվում, այնուամենայնիվ արժեհամակարգի սերմանումը մի սերունդի գործ չի, դա տասնամյակների ուսուցման, դասերակման վերապատրաստման ուղղակի հիմքա, ուղղակի իմ համար մյուս պարադոքսը կամ մյուս ցավալի դրվագը այն է, որ ըստ էության երևի չի կոռեկտ չի ես համատությունը, բայց ես անընդհատ մտածում եմ ոնց տեղի ունեցա, որ ինչ տեղ ունեցա, որ 94 թվականին պարտված Ադրբեջանը 26 տարի չը հրաժարվեց Ղարաբաղը հետ վերելու երազանքից։ Ինչ ոնց տեղ ունեցա, ինչ տեղ ունեցա, որ Թալիբները 2000 թվականի իշխանությունը 2001-ին կորցնելուց հետո 20 տարի չեն հրաժարվեցին իշխանություն վերադառնալու իրանց երազանքից։ Իսկ մենք թեկուզ եւ պարտվելուց ընդհանուր 3 ամիս հետո արդեն հարցադրում ենք տալիս, բայց շուրնուխը հայկական է, բայց ես ինչի, բայց դա հայկական հողեր են, ինչի մենք տենց հեշտ հրաժարվեցինք մեր երազանքից, էլի ինչի տևեց ընդհանուր 3 ամիս, որպեսզի մենք կասկածի տակ դնենք այն արժեքները, որը մեզ դաստիարակել են, այն հայրենիքը, որը մեզ ժառանգել են եւ այլն եւ այլն։ Բայց կարող դեռ չեմ գտնում պատասխան։ Կարող է երազանք չէ։ Բայց չէ։ Դե եթե այդքան հեշտ հրաժարվում ենք այդ հարցից։ Դե նայեք, մեզ պետք չէ այդ ամեն ինչը։ Իմ ինտերնետից մեկն էր հուշել ինձ, որ երկրորդ համաշխարհային պատերազմից հետո ընդամենը 4 երկիր է ունեցել տարածքային առաջխաղացում։ Դա Ռուսաստանը, Իսրայելը, Թուրքիան Կիպրոսում եւ Հայաստանը Ղարաբաղում։ Այս 4 երկրներից հիմա ուշադրություն, միայն Հայաստանն է, որ չի ոչ մի սանկցիա չի ընդարկվել։ Բառացիորեն ոչ մի սանկցիաորման։ Եղել են հայտնի բանաձևերը Մաքի, որին Ադրբեջանը ընդ թողում է կատարում, բայց այդ բանաձևերը եղել են 91-92 թվական դեռ պատերազմական գործողությունների ժամանակ։ Եվ ըստ էության բացի Ադրբեջանի նախագահից ոչ ոք իրանց հողում չէր կատարում արդեն 20 տարի։ Եվ դրանից բացի պրակտիկ սանկցիաներ մյուս 3 դեպքերում կիրառվել են, եւ վերջին օրինակը Ռուսաստանն է, տեսնում ենք։ Տարածքային, այսինքն Հայաստանի հանդեպ սանկցիաներ երբեք չեն եղել։ Դրանով հանդերձ Հայաստանը իսկ կողմից վերջին 100 տարում անընդհատ սիստեմատիկ կորցրել է տարածքներ,
որոնց մասին մենք չենք խոսում, դա Արծվաշենն է, դա Գետաշենն է եւ այլն եւ այլն։ Այսինքն ոնց որ Արցախյան առաջին պատերազմը բացառություն էր եւ մեր պատմության ես արդեն երևի թե նույնիսկ չեմ իրան դիտում որպես օրինաչափ, ինքը օրինաչափություն չէ, ինքը երջանիկ պատահականություն էր, որովհետեւ օրինաչափությունն այն է, որ մենք կորցնում ենք։ Հա։ Ու հանկարծ եկավ այդպես բացառիկ օրինաչափություն, մենք 37 տարի երևի չգիտենք ինչ անենք։ Բացառիկ պատահականություն, մենք 37 տարի չգիտենք ինչ անենք այդ պատահականության հետ եւ վերադարձանք ցավոմի արկեսասում։ Վերադարձանք մենք նույնպես։ Հա, բայց ինքը կարող է լավ առիթ լինել այդ ցիկլը կոտրելու համար։ Իհարկե։ Իհարկե, եթե մենք գիտեք այսօր մենք այսօր ձայնագրում ենք այս հարցազրույցը, ոդքասթը, իսկ իրական ազգային ժողովում քննարկում են արդեն Ղարաբաղի հարցը, Արցախի հարցը Հայաստանից առանձին դիտելու թեման։ Այսինքն մենք եւս մի քայլ ենք, մի քայլ չէ, 100 քայլ ենք հետ գնում։ Ուզում եմ ասեմ, վերադառնում ենք կորցնելու գաղափարախոսությանը, օրինաչափությանը։ Գիտեք, շատերը այսօր խոսում են հաջորդը Սյունիքն է, այն միստերը խոսում են, դուք վախացնում եք, տենց եք ասում եւ այլն, բայց եթե դուք կընտրեցեք որ պատմական կոնտեքստում նայենք հարցերին եւ պատմական օրինաչափության, պատմական օրինաչափությունը նա որ մենք փոքրանում ենք մի հատ բացառություն, մենք սոցիոլոգիայում դա կոչվում են outlier եւ բացառությունները հանում ենք ընտրանքից, որպեսզի իրանք չշեղեն մեր տենդենցները հաշվելու մեխանիզմը։ Հիմա մենք եկանք վերադարձանք դրան, այո, ես չեմ բացառում որ հաջորդը կարող է Սյունիքը լինի, ոչ թե նրա համար որ այդպիսի քաղաքական ռասկլատ գոյություն ունի, այլ որովհետեւ պատմական օրինաչափությունն է դա դրան հանգեցնում։ Եթե պատմական կտրվածքով ենք հարցրել նայեմ, այո, հաջորդը պետք է լինի արդեն Հայաստանի տարածքային ամբողջականություն։ Բայց ինձ գիտեք միշտ ինչ նազարմացրե, ոնց ենք այդ ամեն ինչին մենք sense հանգիստ վերաբերվում։ Այսինքն եթե 5 տարի առաջ այն խոսակցությունները, որ այսօր կա դիսկուրսը մեր հասարակության մեջ, կարթվար անհնար։ Բայց այսօր դա դարելա նորմա, ոնց որ նշեցիք ազգային ժողովից այդպես բաները հնչում արտահայտություն։ Ես իմ համար առաջին անձնական շոկը դա հենց նույն ապրիլյան պատերազմի ժամանակ էր, որ Երևանյան կաֆեներում ոչինչ չէր փոխվել։ Ու ես շատ փոքր էի 90-ականների պատերազմի ժամանակ կաֆեները երևի չկային, դրա համար դժվարանում եմ խոսալ առաջին պատերազմի մասին, սակայն ապրիլյան պատերազմից ես արդեն զգացի, որ մենք հասած մարդկանց մի խումբ, գիտեք, պայմանական եսելիտա եմ իրանց անվանում, ոչ թե նրա համար, որ իրանք խելոք են, հարուստ են, կրթված են, սիրուն են ակում եւ այլն եւ այլն, այլ որովհետեւ կրում են որոշակի արժեհամակարգ, որը իրանք անձնական բարեկեցության սահմաններից դուրս է, հա, կամ անձնական բարեկեցության պահանջմունքներից մի փոքր դուրս է, տենց եմ ես սահմանում ինչ է էլիտան։ Էլիտան եւ մնացած հանրությունը տարբեր աշխարհներում են ապրում։ Ապրիլյան պատերազմի օրերի մասին ախոսք դա մենք արդեն միջազգային լրագրողների հետ արդեն երբ գնում ենք Արցախ, տեսնում ենք որ տարբերությունը շատ մեծ է այն ինչ որ Երևան։ Դե համար երբ որ այսօր այս պատերազմի ժամանակ 44 օրյա պատերազմի ժամանակ անդադար ասում են, բայց Երևանում ոչինչ չի փոխվել, այլ էլի պատմական օրինաչափություն էր, որը տվեն ժամ։ Հետո մենք ենից մեկ ավակ սերունդի ինձ հուշեց, որ 91-94 թվականների պատերազմին եկեք հաշվենք քանի հոգի է մասնակցել այդ պատերազմին։ Եթե մենք հպարտանում ենք, որ մենք 10 միլիոն հայ ենք, չէ՞, աշխարհում, դուք 10 միլիոն չլինի, ասենք, եթե լեզվի իմացությունը դնենք որպես 5, միգուցե 5 միլիոն լինի, բայց այնուամենայնիվ բոլոր մարդիկ, որոնք երբևէ եղել են պատերազմում 90-ականներին, զինվորներով, բուժքույրերով, լրագրողներով եւ այլն, բոլորը իրար հետ 50,000-ը չի անցնում։ Այսինքն ամբողջ հայության 1%-ն է առերեսվել Արցախյան առաջին պատերազմի հետ։ Հա։ Ընկամ եք, դա ինչ փոքր։ Մենք իհարկե խոսում ենք դրա մասին, որ կամավորացանք այդ 1%-ով հաղթել։ Հա, իհարկե, հարցը դրա մասին չի, հարցը դրա մասինն է, որ պրոբլեմի կրողը կամ պրոբլեմ տեսնողը եւ ապրողների թիվը անհամեմատ փոքր է, ու դա չի կարող լինել կրիտիկական զանգված, որպեսի փոխի մտածողությունը։ Ես հղում կատարեցի, փորձեցի ասել, ինձ զարմացնում ադրբեջանական եւ թալիբանական երազանքի պահպանման բնազդը, բայց միգուցե այստեղ նաեւ իրենց կրոնը, տարածքների կորցնելու հանդեպ անհանդուրժողականությունը եւ այլն եւ այլն իրենց անհրաժեշտ իրենց դերակատարումն են ունեցել։ Ես չգիտեմ մեր դեպքում որն է այդ տոլերանսի հանդուրժողականության շեմը, որից ենք ու մենք պատրաստ չենք
զիջումների եւ պատրաստ չենք լինել տոլերանտ։ Չգիտեմ դա որնա, դեռ չեմ տեսնում։ Միշտ ասում ենք, տենց արտահայտություն չէ, կա անդադ քեզ թվում է որ դու խփել ես հատակին, մեկ էլ տակից ինչ որ մեկ ծեցում է։ Հիմա դա ես չգիտեմ այդ հատակը որտեղ է դեռ։ Հա տենց լավ հարց եք վարձացնում։ Ինչ պետք է լինի որ մենք էլ չհանդուրժենք այս ամեն ինչը, էլի։ Դե փաստը ցույց է, գիտեք, անցյալ տարվա պատերազմից հետո տարբեր իրադարձություններ, տարբեր զարգացումներ անընդհատ ցույց տվեցին, որ այդ հատակը դեռ շատ կա ու դեռ կարող է եւ ավելին գնալ։ Ու այո, այսօր հերթական իմ համար հատուկ եմ այսօրը նշում, որովհետեւ մենք առաջին անգամ բացեցինք հերթական Պանդորայի արկղը, որտեղ խոսվում է նրա մասին, որ Ադրբեջան Արցախյան ժողովրդի անվտանգությունը Ադրբեջանի կազմում տեսնելու մասին։ Դրա մասին մեր ոչ մի քաղաքական գործիչ չէր հանդգնել, չէր ռիսկ արել խոսալ 30 տարվա ընթացքում, եւ համոզված եմ սովետական միության ժամանակ էլ չէին խոսում այդպես։ Այսինքն ոչ ոք չէ, այսօր մենք հերթական հատակը բացահայտեցինք, դա տեսնենք ինչ կլինի, բայց ես համոզված եմ, որ ոչ մի արձագանք էլ չլինի։ Այդ ինֆորմացիան, այդա ճիշտ եք ասում, այդ ինֆորմացիան շատ շատերի համար տենց ոնց եկավ, նենց է կգնա։ Բայց ինքը դիսկուրս է բացում։ Մարդիկ սկսում են դրա մասին խոսան։ Երբ որ խոսում են, շատ բաներ դառնում են նորմալ, ոնց է որ նոր իդեայի մուտքը հասարակության մեջ ոնց է սկզբում այդ tension-ը կա, չէ՞, որ հակադրությունն է, հետո արդեն երբ որ լսել ես, նույնիսկ երբ որ հակադրվում ես, միայն իմաստը որ դա արդեն բարձրաձայնվել է, դու դրան լսում ես, արդեն իրան դարձում է նորմալ։ Մի քանի անգամ լսելուց հետո արդեն ինքը դառնում է new norm։ Ոնց որ շատ իդեաներ, ես 5 տարվա մեջ ոնց որ խոսեցինք, անհնար էր թվում որ դառնա նորմալ, բայց դառավ նորմալ։ Ու գիտեք, շատ ցավոտ կողմի մասին կխոսամ, երևի թե նո իմ համար ամեն դեպքում բավականին ցավոտ էր, որ երբ որ մեր ընտանիքում մենք տրավմա ենք ունենում, մահանում է ինչ-որ մեկը, չէ՞ որ այդ ցավի կամ տարապանքի կամ վշտի հաղթահարման փուլերը հենց-նենց չեն 7-ը տվեցին, 40-ը տվեցին տարին հոգեբանության մեջ։ Շատ հստակ առանձնացվում են այն ժամանակահատվածները, որտեղ մարդը կարողանում է իր վիշտը հաղթահարել 7 օրը դա առաջին այդ նիպրիայից չընդունումից հետո 40 օրը, երբ որ արդեն ջղայնությունն է համակերպում նաև այն մի տարուց հետո դու արդեն նոր կարողանում ես վերադառնալ մինչև տրավմա վիճակ։ Իհարկե տարբեր մարդկանց մոտ տարբեր է, բայց հոգեբանությունը հստակ սահմանել է այդ ժամկետները։ Իմ համար ցավալի է շատ եւ վշտացնող, որ պատերազմից դեռ մի տարի չանցած, նույնիսկ մի քանի ամիս չանցած, մենք արդեն հանրային ուրախության արտահայտման տարբեր դրսևորումներ կային։ Մենք մեր տան ճանապարհին հաճախ տեսնում ենք ռեստորանները, որոնք արդեն դեկտեմբերի կեսից լիքն էին մեքենաներով եւ այլն եւ այլն։ Իհարկե անձնական միջոցառումների մասին չեմ կարող եւ իրանք էլ չունեմ խոսալ, բայց եթե դենք տեղափոխում են հանրային դաշտ, իսկ հանրայինը ցանկացած TikTok նկարումը հարսանեկից եւ այլն եւ այլն, ցանկացած կորպորատիվ, երբ որ տարբեր ընկերությունները նոր տարվա կորպորատիվները մեծ շուկով նշում են եւ տեղադրում են, որ մենք մարդկանց հետ խոսում ես ու ասում ես, բայց դեռ կնարեք, բայց ընտանիքներ կան, որոնք չեն գտել անգամ մարմինը, ասում են, բայց ինչ անեն, կյանք շարունակվում է։ Դա իմ երկրորդ ամենամեծ, առաջինը ասացի երազանքն են գողացել ինձանից, երկրորդը դա հիշողությունն են փորձում գողանալ, բոլոր են մարդիկ, որոնք տենց են ասում, որտեղ երբ որ մենք խոսում ենք նրա մասին, որ բայց կանք շարունակվում է, մեծ ամեն ինչ առաջ է գնում, դու արդեն ինքդ քեզ համակերպում ես նրա հետ, որ չէ, իմ համար նորմալ չէ, որ պատերազմը նորմալ չի, զոհերը հազարավոր նորմալ չեն, գերիները նորմալ չեն, չգտնված անհետ կորածներ, չգտնված մարմիններ, նորմալ չի, դա նորմալ չի, դու չես կարող նորմալ սոցիալ հոգեբանական ռեակցիա տալ մի երևույթին, որը նորմալ չի, քո ռեակցիան նույնպես պետք է լինի աննորմալ։ Հա։ Իսկ մենք երբ որ տանում ենք դեպի նորմալություն, ուզում ենք նորմալ ռեակցիա տանք, կյանք շարունակվում է։ Էնպես ինչպես կյանք շարունակվի, ասենք, չգիտեմ, ինչ որ մտող մի վթար է եղել, մի քանի օգի զովել են, դա կյանք շարունակվում է, հասկանում եք։ Այ այդ պարադոքսը իմ համար շատ հիասթափեցնող էր եւ իհարկե վշտեցնող, ու դա բոլորի կողմ, բոլոր թե էլիտայի, թե իշխանությունների, թե հանրային տարբեր խմբերի, բոլորի մոտ էր։ Միգուցե կարող եք ասել, որ դա հոգեբանական տրավմայի հաղթահարման յուրահատուկ ձև էր որոշ մարդկանց մոտ, բայց ես այնուամենայնիվ համաձայն չեմ։ Ես կարծում եմ, որ տեղ արտահայտվեց այդ անտարբերության, շեմի,
ցածրությունը։ Մենք տեղ ցույց տվեցինք, որ կոպիտ կհնչի, բայց անասունից մարդն ինչով է տարբերում հիշելու ունակությամբ, երբ որ անասունի դիմաց իրա հորթին մորթում են, այդ անասունը կես ժամ անց կաթա տալիս մորթողին, իսկ մարդը հիշում է, որ իրան ցավացրել են, եւ պահում է այդ հիշողությունը։ Հիմա մենք ու՞ր ենք գնում։ Ասենք այդ հիշողությունը եթե մեզանից խլեն, մենք կդառնանք այնց ազգի իրավունք չունենք ազգ լինելուց։ Այո, եւ ցավոք հիշողության մեջ մենք խլում են, այլ հիշողություն նաեւ մենք չենք ուզում ունենանք։ Ես վերջերս կարդում եմ Generation Z-ի մասին։ Ահա։ Մենք արդեն այդ էլ չենք, մենք միլենիալներ ենք, վերջին միլենիալներ ենք։ Սերունդը, բնորոշ Z-սերունդին բնորոշող իհարկե շատ թվայնացման դարաշրջանում ապրելը, կրթության կարևորել եւ այն, բայց Z դարաշրջանը ամենակարճ հիշողությունը ցող Z-սերունդը ապրում ամեն դարաշրջանում, որտեղ հիշողությունը այլևս այդքան կարևոր չի։ Մենք դա մեր առօրյա կյանքում բնականաբար տեսնում ենք, ցանկացած իրադարձություն, որը առաջ տարիներ կամ տասնամյակներ առաջ ինչ ասեմ, օրեր, ամիսներ շարունակ կլներ քննարկման եւ անհանգստության թեմա, հիմա ժամերի, րոպեների արդյունքում է փոխվում եւ մոռացվում։ Բայց որ ուզում եմ ասեմ, սա նորմա, նոր նորմն է ոչ միայն Հայաստանում, այլ եւ ընդհանրապես աշխարհում, բայց դե հիմա էլ խոսամ հակառակից, ասում եք ինչ թիվնա, ինչ որ թիվնա ձեզ զարմացնում այդ ազատությունների մեջ, երբ որ մենք 18-ից 30 տարեկան երիտասարդների հետ ֆոկուս խմբեր ենք անում ազգային գաղափարախոսության, ազգային առժեքների վերաբերյալ, եւ ոչ մի երիտասարդ 18-ից 30 տարեկան հայաց մեծ հաղթանակների մեջ չի նշել Արցախյան առաջին պատերազմը, դա 18 թվականին էր, 19-18 թվական մինչև պատերազմը։ Ավարայր նշել են, Սարդարապատ նշել են, ոմանք այդ էլ դեռ շատ չգիտեն, բայց Արցախյան պատերազմ ոչ ոք, ոչ մի 30-ից ավել մասնակից էր ֆոկուս խմբերի, ոչ ոք չի նշել, ոչ ոք։ Իսկ Սարդարապատ ավարայր մի երկու հատ ավել հարց տաս, այդ էլ չեն իմանա ինչի մասն է խոսքը։ Ուզում եմ ասեմ, այո, ինֆորմացիան շատ է, կյանքը շատ արագ է գնում, հետաքրքրություններ շատ են, բայց մեր ակունք начинаի սնայպեր այդպես բառոնը, ասում եմ, դիալը не в крыльях, дело в корнях։ Ոնց ենք մենք ուզում թռնել, եթե մենք մեր արմատներից այդքան ուզում ենք կտրված լինենք։ Չես կարող դու թռնես, եթե արմատներ հետ կապված չես։ Այդ այնս լավ հարցս բարձրացնում, այդ դրա մասին ընկերներով խոսացել ենք, մեն այն եզրահանգման եկանք, որ մեզ թվում է մենք չենք կարող թռնենք, որովհետև մեր արմատները մեզ պահում է։ Դա այդ նույն, այսինքն մենք ուզում ենք թռնենք արմատները կտրելով։ Ոնց է ջահել Բրադվինուտի դեմքերը որոնում է, իրանք մաքսիմում ուզում են հայությունից այն կողմը լինեն։ Ու ազգ սիրել, հայ լինել, դու նշած որ պատրաստ ես, չգիտեմ, քո երկրի համար լիքը լավ բան ես, դու ազգասեր ես, հայրենասեր ես, տենց բաները հնչում է շատ ոչ մոդայիկ, թրենդի չի լինել հայրենասեր, որովհետև դա խանգա, դու ասինքն հետամնաց ես, իսկ հետամնացը չի կարա թռնի, հետամնացը չի կարա ինովացիա անի։ Նայեք, ով էր հակադրում են էթիզիաները, էլի չեմ հիշում ով էր, կարծեմ Չերչիլն էլ, բայց ական չի, որ ասում էր, որ եթե դու երիտասարդ տարիքում պահպանողական ես, դու սիրտ չունես, եթե դու մեծ տարիքում լիբերալ ես, դու խելք չունես։ Արժեքները նույնպես, իմ ընկերները գիտեն, ես երևի ամենալիբերալ երիտասարդության ներկայացուցիչ է դեռ 20-ական պատանեկան տարիներին։ Իմ կյանքում ամեն ինչ փոխվեց, երբ որ որդի ունեցա, եւ երբ որ ապրիլյան պատերազմը եղա Արցախում։ Հա։ Հայրենասիրությունը իմ համար կամ իմ անձնական օրինակով եմ բերում, դա նույնիսկ դաստիարակությամբ չի եկել, դա գիտակցված ընտրություն էր, որովհետև երբ որ այսինքն այդ բայզեսային անվտանգության պահանջմունքին ենք հասնում, երբ որ դու ֆիզիկական ցավ ես ապրում ինչ որ մի պատճառով, սկսում ես վերագնահատել վերայմանը, բայց ես շատ ինքս ինձանից շատ հիաստավաց կլնեմ, որ եթե ես 30 տարեկան մտածեն ենց, ոնց որ 22 տարեկան։ Դա մենք, այսինքն ուզում ասեմ, արժեքները դրանք ստատիկ չեն եւ փոփոխվում են։ Չի կարող այսօրվա հասարակությունը այսօր 21 թվականի, 20 թվականի պարտությունից կոպիտուլացիայից հետո հասարակությունը շարժվի նույն արժեքային համակարգով, ինչպես մինչեւ պատ։ Հենց այդ է, երբ որ անգլերեն ասում են
to oversee the big white elephant in the middle of the room. Եթե մենք չենք ուզում դա տեսնենք, որ եղել է ինչ-որ բան, որ ամեն ինչ փոխել է, պարզ է, որ ոչինչ չեն, բայց եղել է մի բան, որը շատ մեծ է եւ շատ վատ է, ու դա պետք է գիտակցել, դա պետք է ընդունել, դա պետք դրա մեջ կամաս պետք է խոսալ եւ վեկտորը փոխել։ Ա, բայց ախր խնդիրը այն է, որ մինչեւ այսօր շատ շատերս իներցիայով գնում ենք, նես ոնց որ եղել է մինչեւ այդ։ Դե, հենց էտ եմ ասում։ Իներցիան կարող ենք անվանել իներցիա, կարող ենք անվանել դավադրություն, կարող ենք անվանել քաղաքական շարարկումներ, ամեն ինչ տարբեր պատճառներ կան, դա նրանք իներցիան չի։ Այո, նաև իներցիան է, որովհետև դա ցեշտ է։ Ահա։ Չվերայիմաստավորել, չ նույնիսկ չտա։ Գիտեք, ասենք կներես հոնա, այդ իներցիան պահպանվում է ի՞նչ պատճառով, որովհետև դիսկուրսը չկա։ Leadership-ը չկա նաև։ Ահա, leadership-ը չկա, այդ առաջնորդությունը չկա, չգիտեմ, հանրային ալիքները, որտեղ մարդիկ շատ են նայում, այդ քննարկումը չկա, մեդիաները դրա մասին կարծես թե մոռացել են, մենակ վերջի, թե ով ու վրա շիշ գցեց այդ են քննարկում, բայց կարևոր տենց հարցեր, որը պետք է խորքային ուսումնասիրվի, հասկանա, ուր են գնում, ինչ են գնում, այդ խաղաղություն կոչեցել, ինչա տենց դիսկուսներ, ոնց որ չլինի հասարակության մեջ, որտեղ մարդիկ երևի չեն ուզում դրա մասին լսեն, այդ լիդերշիպն է, չգիտեմ, այդ մարդիկ, որ պետք է դրա մասին խոսան, դե իրանց է հարմար, այլի չեն խոսա բարդ հարցերի մասին։ Եթե ուզում ասա, որպես մեդիա մասնագետ, համոզված եմ, գիտեք, որ մեդիան ոչինչ չի որոշում, եթե չկա դրա, այսինքն կներեք, հանրությունը ոչինչ չի որոշում, եթե մեդիան այդ ուղությամբ չի տանում։ Այո, այո։ Մեդիան պետք է պահանջարկը թելադրի, ոչ թե առաջարկը թելադրի, ոչ թե սպասի պահանջարկ։ Իհարկե, ամենապահանջվածը դրանք է ժանագին հնդկական սերիալներն են, հա, եւ չգիտեմ, ինչ որ կիսա տարօրինակ շոուները, բայց կիսաբաց լուսամուտներ։ Բայց հա, բայց մենք դուք, մենք էլիտա կոչեցյալը, նորից եմ ասում էլիտան, ոչ տնտեսական, ոչ քաղաքական, ոչ նույնիսկ քրթականի մասին եմ խոսում, այլ արժեքային էլիտան, ինչով, որն է մեր առաքելությունը։ Մեր, հենց իմ եւ ձեր, որովհետեւ մենք կարողանանք վարակել այս արժեքային համակարգով նաեւ շատ մարդկանց։ Ահա։ Մենք էլ դա չենք անում, այնպես որ ես կարծում եմ, խնդրեմ մեր մեջ է ավելի շատ, քան հանրության ու իր պահանջմունքների։ Բոլորս ենք թերանում։ Մի բան պատմեմ, եթե ես հիմա հասկանում չի երկու ժամ ձեր ավարտումը, բանտեր խոսալու թեմա կա։ Ես վերջերս վերընթերցում եի Ճապոնիայի կայսրի Հիրոհիտոյի 45 թվականի ելույթը։ Գիտեք, որ Ճապոնիան կապիտուլացվեց 1945 թվականի օգոստոսի 14-ին, օգոստոսի 6-ին եւ 9-ին երկու ատոմային ռումբերից հետո։ Դալա մի շատ հետաքրքիր պատմություն, գուցե արժե ուսումնասիրել, ոնց են կապիտուլյացիաները լինում։ Այնուամենայնիվ, օգոստոսի 14-ին առաջին եւ վերջին անգամ Ճապոնիայի պատմության մեջ կայսրը խոսեց հանրության հետ։ Շատ կարճ տեքստա կարող եք ինտերնետում գտնել եւ կարդալ։ Եվ հետաքրքիր է, ինքը դուքով այդ հետ խոսում ենք, որոշեցինք եւ մենք այդ կայսրն ենք։ Ու ասում ա, որ մենք պարտվեցինք, եթե որովհետև մենք սխալ ենք, մենք ենք հարձակվել եւ այլն, մենք պետքա պատժվենք։ Եվ մենք այլևս երբեք չենք ապրելու լավ երկրում։ Բայց եթե մենք շատ չարչարվենք, մեր երեխաները չէ, մի գուցե մեր թոռները ապրեն ավելի լավ երկրում։ Այսքան էս հիմնական մեսեջը էս էր։ Հա։ Ես հիշում եմ, ուզում ասեմ, գիտեք, ինքնա քննադատություն, խոհեմություն, համբերություն, ինչ ուզեք, ինչ արժեք ուզեք, կարաք էս տեքստի մեջ դնեք։ Ի տարբեր նաև ի դեպ գերմանացիները, չէ, պատերազմից հետո ահբայտ մղփայ աշխատանք կարող է ազատել, գիտեք, համակենտրոնացման ճամբարների շատ ամոթալի սլոգանը դարձավ օգնունք մղփայ, կարգու կանոնը կարող է ազատագրել լոզունգի, որը ամբողջ մի հասարակ մի սերնդի կյանքի ռիթմ, կյանքի ուղենիշ ապահովեց, այսինքն կարգու կանոն, չէ, մենք գիտենք բոլորս, որ Գերման հետո հենց չի սկսվել երկրորդ համաշխարհային ինքնախարազանման, ինքնաքննադատության սեփական խնդիրները տեսնելու եւ կատարելագործվելու ուղղության ուղենիշներ, սլոգանը։ Հետ խորհրդային հայկական էթնիկ դիսկուրսը ցավոք չանցավ, երբ որ ուրիշները ծառերի վրա են, մենք առաջին քրիստոնյա ազգն ենք, սաղ մեզ պարտական են, աշխարհը մեզ չի գնահատում եւ այլն,
նման աշխարհին ապացուցենք, հա, նման բաներով, նման դատողությունից ենք ունենք ամենը լավն ենք։ Ուզում եմ ասեմ, երևի թե ազգային հարատա մենց ամենտությունը եւ ազգային մակարդակով եւ անձնային մակարդակով դա ինձ թվում է ամենախորը պրոբլեմներից մեկն է եւ այն դեպքում, երբ որ մենք ինքնակենտրոնացման, ինքնամաքրման եւ չէ՞ որ պարտվել ենք վերջիվերջո, բոլորս ենք պարտվել։ Ինչ ենք մենք սրանից քաղում եւ որն է մեր 26 տարի, պատահական չեմ ասում, դա 26 տարի հետո ուր պետք է գնանք, որն է այդ մեր երազանքը։ Իսկ ինչի 26 տարի։ Դա ընդդեմ ասում Ադրբեջանը 26 տարի հետո հետ վերցրեց այն ինչ որ կարծում էր, որ պատկանում է իրան 26 տարի չդավաճանելով իրան երազանքին։ Հետազոտությունները սոցիոլոգիականի դեպք ցույց են տալիս, այդ սոցիոլոգիայում կատանց տերմին locus control-ը, վերահսկողության locus, կախված նրանից, թե օրինակ ընտանեկան կյանքում դա մեր անձնական locus-ի control-ը դա կա, ամեն ինչ մեր վերահսկողության դա կա։ Մեր հարևանները, ընկերները, բարեկամները մեր վերահսկողությունից դուրս են, բայց դեռ մեր մոտ, մեզ մոտ են։ Պետությունը, սոցիալական ինստիտուտները եւ այլն արդեն մեզնից դուրս են։ Այս երաստիճան համակարգում, երբ որ Գերմանիա կամ Ճապոնիա այդ տիպի հասարակություններ ունեն արձումներ անում, որպես կանոն եսի լոկուսի տակ գտնվող ոլորտները քննադատությունը շատ ավելի բարձր է, քան դուրս։ Պետություն, ինստիտուտներ եւ այլն մարդիկ ավելի միջին են գնահատում, իսկ սեփական կյանքը, սեփական վերահսկողության տակ երևույթները ավելի ցածր։ Հայաստանում հակառակն է, ինչ որ իմնա, ես ամենալավն եմ աշխատում, իմ տունն ամենամաքուրն է, մուտքը շքամուտքը նենց կեղտոտոտա, որտեվ հարևանները այդ միջին զոնանում են, ինձ ինչ որ ինձ հեռու է, վատ է։ Հասկանում եք, այդ մեծամտությունը լոկուսի եսից դեպի մենք, անձից դեպի հասարակություն, շուրեկած է, էլի։ Հիմա էլ խոսացինք նրա մասին, թե պատմությունը ինչպես է, ինչ է մեզ սովորեցնում։ Պատմությունը ունի երկու կապիտուլացված օրինակ, փայլուն օրինակներ՝ Ճապոնիան եւ Գերմանիան, երկրորդ համաշխարհային պատերազմից հետո ինքնակատարելա գործման դիսկուրսի պատճառով կամ հետևանքով 80-ականներին երկուսն էլ դարձան ամենազարգացած երկրներն աշխարհում, թե 30-40 տարի անց։ Ինչ են կարել մենք մի տարի անց, դեռևս ասում ենք, որ մենք ամենալավն ենք ու սաղ պարտավոր ենք գնահատել մեր ամենալավ լինելը։ Իսկ ոնց կարանք այդ ամայնչը շրջենք։ Դեն անսմախելքս չի գտնում, երկու բան եմ ես անդրադառնում, էլիտաների դերը եւ քրտությունը։ Էլի եմ ասում, իմ սահմանած էլիտան, ես չի գիտեմ ինչ որ մեկը տենց սահմանում էլիտան թե չէ, բայց ազգային կամ ընդհանրապես արժեքային էլիտայի դերի բարձրացում եւ քրթական երկարաժամկետ ծրագրեր ազգային քրթության եւ ընդհանրապես ոչ միայն ազգային, չէ, միայն ազգային չէ, ֆունդամենտ, գիտեք, ձեր եթերում էլ են տարբեր հյուրեր ասել, որ մի հասարակություն, որտեղ կրթությունը արժևորված չի, որտեղ սովորող երեխաներին դպրոցում վերաբերվում են բացառիկ վատ եւ այլն եւ այլն, այսինքն կրթությունը որպես այդպեսին արժեք չի, բնականաբար ասենց պետք է լինի։ Այո, բայց ZX, Z սերնդի եւ post Z սերնդին կրթելը ինձ թվում է, ինչքան էլ դա տարանակ չնչի, անհավանական ավելի հեշտ է, քան մեր սերունդները եւ այլն։ Հեշտ է հակառակը, ինձ թվում է հակառակն է։ Չէ, ես ձեզ ասեմ, երբ որ ես շախմատ եմ պարապում 10-11 տարեկանում, որպեսզի մի հատ բացման դիրք սովորեմ, երկու շաբաթ հերթ կանգնեի գրադարանում, որ մի հատի գիրք կար ամբողջ համայնքում, որ ինչ որ մեկը այդ գիրքը վերադարձան, ես վերցնեի գնա։ Հիմա ինֆորմացիան շախմատից վերջից սկսել եմ նորից խաղալ շախմատ, ինֆորմացիան թափում է իմ գլխին։ Սվետաֆոր, լուսաֆորին կանգնում եմ, սպասում եմ կանաչին, Facebook-ում բացում եմ, շախմատից ինձ տալիս է այդ բացման, որտեվ ինչ որ բանականություն ֆիքսել է, որ ես այդ բացման մասին չեմ տեղ խոսացել եմ, դա ինձ դա։ Իհարկե մենք պիտի սովորեցնենք մեր երեխաներին ֆիլտրություն, ֆիլտրելու հնարավորություն, կարողանալ ֆիլտրել այդ անհավանական մեծ ծավալի ինֆորմացիան, բայց ինֆորմացիայի հասանելիությունը աննկարագրելի ավելի հեշտ է, քան առաջ։ Մենք երազում ենք, մեր սերնդը երազում էր դրսի ինչ որ մի համալսարան մեծ անունով համալսարանի մոտ գնալ անգամ, այսօր դու կարող ես քո տանը, քո համակարգչով աշխարհի լավագույն գրադարանների, լավագույն դասախոսների, լավագույն լեկցիաները, դասախոսությունները կարդալ, լսել, ծանոթանալ։ Ուզում ասեմ, այո, համալսարանների դերը գնալով դառնում է ֆիլտրալու եւ այդ ամբողջ ծավալի մեջ ճիշտ կողմնորոշվելու ձիրքեր սովորեցնելը, բայց մյուս կողմից մեր էլիտայի դերը դա
կրթությունը որպես արժեք մեր զավակներին եւ մեր սերնդակիցներին փոխանցելն է, ցույց տալն է։ Գիտեք, ես խնդիրներից մեկը նաեւ տեսնում եմ նրանում, որ ինչ որ մի փուլում դա երևի թե հետ խորթային սարակցունային բնորոշ է, հարուստ, մեծ հարուստ, կամ ընդհանրապես հարուստ մարդիկ սկսում են ընկալվել որպես վատ մարդ, վատ մարդիկ, հա։ Եթե հարուստ է, ուրեմն կա շարակել է, չգիտեմ, գողացել է, ուրիշի ճանաչ, ինչ որ ճանապարհով է դիրել այդ գումարին եւ այլն, բայց իմ ճանաչած եթե net high net wealth individuals այդ այդ խմբի մարդկանց երբ որ ես նայեմ, իրանց ինտելեկտուալ հնարավորությունները անհամատալի բարձր են, քան ցածր եկամտային խմբերով։ Ես հիշում եմ վերջերս ասացի Warren Buffett-ի հայտնի արտահայտությունը, որ վերցրեք հարուստներից ամբողջ գումարը, բաժանեք եւ ամեն մեկին տվեք $25,000 հավասար ֆերլային պայմաններ, 4-5 տարի հետո նրանք, ովքեր հարուստ են, նորից հարուստ, մեծ մասը նորից հարուստ ստանալու է, նրանք ովքեր աղքատային, այդ 25,000-ը ամբողջությամբ մատնելու են։ Ու այդ բարձ է, որտեղ այդ հարուստները փողի հետ վարվելու ձև գիտեն։ Այո, գիտելիք ունեն։ Էդ եմ ուզում ասել։ Սովորել են, ասինքն, ու բայց այն մարդը, որ չունի, իրան է սորացնում, ասինքն է կարողանա ճիշտ վարվել գումարը։ Դե հենց այդ իմ ասածը է, դեր կապենք այդ երկուսը, այսինքն գիտելիքով ոշտված մարդը, կրթված մարդը հաջողակ մարդ լինի, հաջողակ լինելու ավելի մեծ շանս ունի։ Եթե հասարակությունը սա սկսի դիտակցել եւ տեսնել կոնկրետ օրինակները, այսինքն երբ որ մենք տեսնում ենք մեծ հարուստ մարդը, ոչ թե ապրիորի ի սկզբանե ասենք, որ ինքը կոռումպացված է եւ, չգիտեմ, վատն է, մոնստր է եւ այլն, այլ փորձենք հասկանալ, ինչ ճանապարհով է, քանի անկում գիշերը անցկացրել, քանի անգամ է տապալվել, որ ասելա դրա, եւ ինչ կան բանա սովորել, նոր արդեն միգուցե մեր վերաբերմունք, մենք հասարակություն կա ֆունդամենտալ արմատացած դիրքորոշում, որ եթե ծանոթ բարեկամ չունես, ոչ մի բան չես հասնի։ Եթե պետք է քեզ սովորում ես, ես համասամ դաս եմ տվել, ես իմ ուսանող հատուկ են ուսանողներ կային, որոնք իրոք հավատացած են, որ իրանց կրթությունը իրանց ինչ որտեղ կտանի։ Այ եկեք ձեր օրինակի մասին խոսենք։ Հիմի դուք կարծես բիզնեսմեն եք, կամպանիայի ես վերջերս 15 տարեկան դարավ, չէ՞։ Ունեք մեծ օֆիս, շատ սյուն օֆիս, լիքը աշխատողներ, այսինքն լիքը համոզված են ֆինանսապես էլ է կապահոված, լիքը հարցերով կարելի անվանել, որ հաջողվել է այդ ամեն ինչը ձեր մոտ։ Ահա, հələ դուք լսեք ինչ են մարդիկ մեր մասին խոսում։ Ինչ են խոսում։ Ես իմ կյանքում շատ ավելի շատ մարդկանց եմ տեսել, որոնք ամեն ինչ արել են, ընդդուտ մինչև հետախուզություն եւ հետաքննություն, որպեսզի բարձան թե ես ում հետ ինչ կապեր ունեմ եւ ով է ինձ վերել հասնել այս վիճակի, քան մարդկանց այն խումբը, որոնք մտածնստել են, սկսել են մտածել կամ ուսումնասիրել, թե ես ինչքան այդ մենը, որ ասած, ինչքան եմ տապալվել, ինչքան եմ ձախողվել, ինչքան անքուն գիշեր եմ անցկացրել, որպեսզի հասնեմ նրան ինչին հասել եմ։ Ընդ որում, ցավալի է նաև դա, որ նույնիսկ մտերիմ շրջապատը, որովհետև էլի եմ ասում, ապրիորի ես իմ շրջապատում եմ դա զգացել, մարդիկ չեն, հա, ունակ չեն կամ չեն ցանկանում ընդհանրապես ֆիքսել, որ հաջողության հնարավոր է հասնել կրթության կամ աշխատասիրության պատճառով։ Դուք հասել եք կրթության ու աշխատասիրության պատճառով։ Եվ իմ շրջապատի մեծ մասը հաջողակ մարդկանց, ասենց ասեմ, 10-ից 1-ն է, որ հեզա մի անտոնանք ունեմ, 10-ից 1-ն է, որ անարդար ճանապարհով է հասնում, 10-ից 1-ը, եթե ոչ 100-ից 1-ը, բայց այն 90 դեպքերը մենք անտեսում ենք, այդ 10-ի վրա են կենտրոնանում ու դուրս է գալիս, որ այո, հաջողակ լինելու համար պետք, օրինակս բերեմ, ես եմ հասել սրան, ասում եմ կիսվել ձեր հետ, ինձ թվում էր միշտ, որ կայություն ունի հաջողության հասնելու 4 հիմնական ճանապարհ, եթե մեր ընկերները կարող են 5-րդ ճանապարհը նշան, թե ո՞վ ասան, առաջին դա ժառանգելն է, ամենահարմար հարուս տատիկ պապիկ քերի հորքուր ինչ որ մեկ քեզ ինչ որ բան է փոխանցում, ես ինքս իմ համար ֆիքսվել է, որ նայեցի իմ շրջապատում իմ բարեկամների մեջ, թե չգտա ճանապարհը, ցանոթ իրը չգտավեցի, երկրորդը այդ հայտնի անարդար, այսպես ասած, ճանապարհով կոռուպցիա, ես եմ ինչ ու գողանալ, սպանել կապ չի, ծմատեղ է բախտերս չբերես, ես ֆիքսեցի ինչ որ մի տարիքում, որ ես չեմ ինձ կոմֆորտ զգա, եթե ես ոչ արդար ճանապարհով հասնեմ հաջողության, դա էլ բացառեցինք իմ համար։ Երրորդը դա Steve Jobs մոդելն է, այսինքն ինչ որ բացառիկ հայտնագործություն անել, բացառիկ
ստեղծագործություն անել, բացառիկ տաղանդավոր մարդ լինել, 27 տարեկան հասկացա, որ դրանով էլ ասում աչքի չեմ ընկնում, դա тоже грозит. Եվ 4-րդ տարվա կորեկան 16 ժամ աշխատելն է, այսինքն եթե նաչունես, մենում աշխատասիրությունը։ Հիմա ինձ ամենահեշտները 4-ից էս մեկը։ Իհարկե վերջին մեր երկրի զարգացումները ցույց տվեցին, որ հայ օկայությունն է 5-րդ ճանապարհ, դա լինել ճիշտ վայրում ճիշտ ժամանակին, դա լա տարբերակ։ Բայց չէ, դա բախտ հետ կապ չունի, ճիշտ ժամանակին ճիշտ վայրում, բայց այնուամենայնիվ իմ ճանապարհը դա այդ նշածներից 4-րդն է, այսինքն կրտնաջան աշխատել է եւ նորից եմ ասում իմ շրջապատի հաջողակ, իմ սերնդակիցների հաջողակ մարդկանց 90% այդ նույն ճանապարհով են հասնել հաջողության։ Ձեր շրջապատի ոմանց 5-րդ, ոմանք 5-րդ խմբից են, այսինքն հաջող բախտ դեր ասած հաջողակ են, բայց ես նոր էլ եմ, ես համոզված եմ, հաջողակ մարդկանց հաջողակությունը չի արտահայտում այնքան ժամանակ, ինչքան իրենք աշխատասեր չեն։ Աշխատասեր մարդկանց բախտը ավելի հաճախ ժպտում ըստ կազմակերպված կանոնակարգված մարդկանց, քան բառադնյունին։ Հա։ Այդ դրա մասին էս հաղորդման ոդկասթի շրջանակում շատ ենք խոսացել, որ այն մարդիկ, որ աշխատում են, սովորում են, փորձում են ինչ-որ մի բանի հասնեն, վերջը-վերջը դրան հասնում են։ Մեր ընկերության գաղափարախոսությունը Brevis-ի դե լոգոյն նայեք, նետու աղեղը նկարած։ Մեր գաղափարախոսությունը մենք վերցրել ենք ճապոնական թրի արվեստի, նետաձիգների արվեստի գաղափարախոսությունից։ Լավ, նետաձիգը ճապոնիայում համարվում է ոչ թե նա, որը կապ ու խփեց նշանակետին, այլ նա, որ ճիշտ մտավ սենյակ, ճիշտ դիրք կանգնեց, ճիշտ վերցրեց նետը, ճիշտ աղեղը դրեց նետի մեջ եւ փակում աչքերը։ Եթե ինքան ամբողջ պրոցեսը ճիշտ է կազմակերպել, նետը աղեղ ինքն իրան, նետը ինքն իրան կգնա եւ կխփի նշանակետին։ Դու պետք չի արդեն նետով զբաղվես, դու պետք է քեզ կազմակերպես։ Ես կարծում եմ, որ կյանքում առօրյա կյանքում էլ է այդպես, եթե դու պրոցեսը ամեն ինչ քո անձնական կատարելագործման, քո աշխատանքի, քո պրոյեկտի պրոցեսը ճիշտ ես կատարել, արդյունքը ինքնին լավը կլինի։ Մետ հետաքրքիր է, ձեր արջը ինչ նպատակ էիք դրել, որը ստիպում էր օրը 16 ժամ աշխատել։ Ես անձամբ, հա, ինձ շատ հետաքրքիր է, մարդուն ինչն է ստիպում, որ ինքը ընկերների հետ չհանդիպի, ընտանիքի հետ քիչ ժամանակ անցկացնի, չգիտեմ, լիքը կարճաժամկետ այդ հաճույքների չօգտվի, օրը 16 ժամ աշխատի, որ հասնի ինչ որ մի քեթի։ Իմ հոլանդացի ընկերները, իմ գերմանացի ընկերների մասին ասում են, իրենց ուղեղը բաղկացած է, կազմած է երկու մասից՝ checklist-ից եւ action plan-ից։ Task completed։ Ես կարծում եմ, դա հաջողության ասնել ամենաճիշտ բանաձևն է։ Երբ որ զգացել եք առօրյա կյանքում անգամ, երբ որ դուք կադաստրից թուղթ դիվերցնեք, 5 ամիս կարող է չգնաք այդ կադաստր, չվերցնեք, մինչեւ ինքը չի դառնում ձեր օրակարգի, ձեր ոնց է կոչվում, կալենդարի օրացույցի վրա կոնկրետ ֆիքսված ժամ, վաղը ժամը 3-ին գնամ կադաստր, հենց ֆիքսում եք, գնում եք, վերցնում եք, ոչ թե չեք ֆիքսել։ Ուզում եմ ասեմ, հաջողակ լինելն էլ է բանաձև, հաջողակ լինել իրական բան ասես, մի շաբաթից ավել այն հնարակը կհաստատի, չի թողի որ խաբեմ, ես պետք է գնայի կադաստր, ամեն օր չէ գնացի, երեք գիշեր to do list-ից մեջ գրեցի վաղը գնալ կադաստր, այսօր գնացի կադաստր, ցանկացած աշխատանք, ես մարդի գիտեմ տարիներ շարունակ ռեմոնտ չեն անում, որովհետև տանը ընդհանրին խոհանոցի չգիտեմ պատ պիտի վերանարկեն, չեն անում, ինչի՞, որովհետև չեն դնում իրանց օրացույցում, վաղը հանդիպեմ շինարարի հետ, արխիտեկտորի հետ եւ այլն եւ այլն, գործ գնա, փողել ունեն, ժամանակ էլ ունեն, հավես չունեն։ Ուզում եմ ասեմ, հաջողակ եւ անհաջողակ լինելու տարբերությունը իմ պատկերացումով է, օրացույցից մեծ ժամ ֆիքսելը։ Այսինքն չկա ինչ-որ գրանդիոս պլան, այլ այն, որ դու ֆիքսում ես դու ինչ պետք է անես, արդեն քեզ ստիպում է, որ դու հաջորդ օրը արթնանաս, 16 ժամ աշխատես։ Կարուզոն ասում էր, որ գիտեք, հայտնի օպերան երկիչ ասում էր, որ հանճարեղությունը 1% տաղանդա եւ 99% աշխատասիրություն։ Դուք դրանով ամեն ինչ ասված ա։ Եթե դու ունես անվերջ շատ տաղանդներ, որոնց թվին ես ինձ երբեք չեմ դասալ, միգուցե այո, քեզ ամեն ինչ կտրվի շատ ավելի հեշտ, տենց մարդիկ էլ դրանք էլ 1% ամբողջ հասարակության մեջ, ընդհանուր հասարակության մեջ տաղանդավոր մարդկանց թիվը
Այդքան էլ շատ չի, բայց մարդիկ շանս ունեն աշխատասիրությամբ վրացնել են բացը, որը բնությունը իրանց հանդիպասով ստեղծել է։ Outlier-ների մասին խոսացեք, Gladwell-ը այդպես մի հատ շատ հայտնի գիրք ունի, չէ՞, Outliers։ Դրա մեջ ինքը ոնց որ հաջողության մյուս կողմն է պատմում, օրինակ Bill Gates-ը, Steve Jobs-ը կամ մնացածը, ոնց են իրանք հաջողակ դարը, ու այդտեղ այն վերջի իդեան գրքի, եթե չեմ սխալվում, 70-ականներ մենք փորձ են սկսում անեն, որ Ամերիկան ֆիլտրում են բոլոր ամենախելացի երեխաների քնությունների միջոցով, ամենաբարձր IQ-ով, ու ոնց որ 30 տարից ավել հետևում են այդ երեխեքի հաջողություններին, ու պարզվում է, որ բարձր IQ-ն դեռ հաջողության հասնելու գրավական չի, նույնիսկ անհրաժեշտ պայման չի։ Հա, ու ոնց որ իդեան էներ, որ ինչ-որ մի բան հասնելու համար հերիքա ալել բավարար խելացի, որը մարդկության մեծամասնությունն է, մնացածը, ասինքն կախված է արդեն այդ աշխատասիրությունից։ Նայեք, բոլորը ճիշտ ժամանակում ճիշտ տեղում հայտնվելու ֆակտորն է շատ կարևոր։ Այո, բոլոր այն պրոյեկտները, որոնք ես սկսել եմ մտածել, հաշվել բիզնես պլան, ROI, չգիտեմ, investment score-ը վալնալ, տարբեր պարամետրներով ես իրանք չեմ սկսել, իրանք չեն հաջողվել, որովհետև թվերը տալիս, որ իրանք հաջողված չեն լինի։ Բոլոր այն պրոյեկտները, որոնք ես չեմ խորացել, իրանք հաջողվել են։ Այս պատահական չի, ձեր թված, ձեր նշած գրքի մեջ իր մասին խոսվում է այդը։ Այսինքն, այտենց ամերիկյան այդ American Dream-ի կոմպոնենտներից մեկն է, չէ՞, never say no, միշտ այո ասել, նոր opportunity-ների, նոր հնարավորությունների, նոր մարտահրավերներին բաց լինել եւ այն եւ այն։ Դրա մեջ կա որոշակի ճշմարտություն, երբ որ դու նստում ես մանրակրկիտորեն հաշվարկում ես ծրագրիդ ռիսկը, պրոյեկտ, բիզնես պրոյեկտի ռիսկերը, պրոբլեմները դրա հետ կապված եւ այլն եւ այլ, միշտ մեծամասն դեպքում այտենց ոչ ռիսկային բիզնես չի լինում, բոլորը բիզնեսներն էլ չսկսած շատ մեծ ռիսկ են իրենց մեջ կարող, բայց հաջողում են նրանք, որոնք վերջով սկսում են։ Այտենց արտահայտություն կա, չէ՞, որ մարդիկ ով լավ են հաշվում, երբեք բիզնեսմեն չեն։ Այո, այնց հա, այնց դա դա ասում։ Bill Gates-ի մասին խոսացեք, Bill Gates-ի Microsoft-ի պրոյեկտի սկսելը հեռախոսը զանգեր, երբ որ իրան ասում են, իսկ կարակ էսպիսի ծրագիր անենք, ասում են, հա, ոչ թիմներ, ոչ ծրագիր, ոչ ընդամենը, դա նույնիսկ չեմ ցանկանում չերել ավարտել։ Ես համոզված եմ, եթե դա հարցնային ինչ որ տենց Harvard-ն ավարտած բիզնես կոնսուլտանտի, որը 100 միլիոն տարբեր մեթոդներով կարողան մահաշվարկել բիզնեսի շահութաբերությունը, ասեն կասել, ոչ, դա հնարավոր չի, դրան տեղ կփակվեր։ Այդ ոչի եւ այոյի արանքում ընկածա երկե աշխատասիրությունը, մի քիչ այլ եմ ասում, հաջողակ լինելը դա աշխատասիրության հետևանքն է։ Հաջողությունը ելել է, որ մի քիչ որ համոզվացեք, որ այդ բանին հաջողությունը ձեզ ժպտացելա ու օգնելա կարիերան կառուցել։ Միշտ, երբ որ դու բաց ես լինում դրա համար, այսինքն բավականաչափ ջանք ես գործադրում, այսինքն այտեսեք, եթե դու աշխատասիրություն, տաղանդ, դիսցիպլինա, համեստություն, խոհեմություն եւ այլն, այդ ամեն ինչը այդ բորշը եփում ես, այն մի կոմպոնենտը փոքրիկ մի տոկոսը, դա հաջողությունն է, ինքը միշտ ինքնուրույն գալիս է վստահ եղել։ Համոզվում դուք եք համաձայնում։ Հա, հա, այդ բանն է, Jim Collins-ի գրքի մեջ էր այդ իդեան շատ լավ քննարկվում։ Երկու գրքի մեջ է կար բանը, good to great-ը, մեկը բան great by choice, great by choice-ը, ասինքն լավագույնն ելնել ըստ ընտրության։ Այդ գրքի հենց բուն իդեան այն էր, որ դուք ասացիք, որ բախտ, բոլորի բախտը կարա բերի ինչ-որ մի փուլում, բայց հարցը նրա համար, դու պատրաստ ես դրան, թե չէ։ Եթե դու պատրաստ չես բախտ տգալու, այսպես կողքով տանցնի գնա, ու դու ոչ մի բան չհասկանաս, բայց եթե դու անընդհատ պատրաստվում ես, անընդհատ քո վրա աշխատում ես, այդ բախտը գալիս է, դու իրան բռնում ես, օգտվում ես ու առաջ ես գնում։ Քաղաքականության մեջ էլ նույնն է, գիտեք, երկրների կառավարման մեջ էլ նույնն է։ Մենք հիմա այնքան ան ելանալի վիճակում ենք, մենք ինքներս մեզ դրել, մենք պարտվել ենք եւ վերջ, վերջակետ։ Դա չի իմ շատ հարգված մեր դեսպաններից մեկը, իմ ընկերներից մեկը վերջերս ասում էր, որ շատ լավ օրինակ է բերում, որ երկրներ կան, որոնք պարտությունից հետո բանակցային սեղան դիվանագիտությամբ շատ ավելի մեծ հաղթանակների են հասել, քան կարող են անգամ երազել ռազմիդաշտում հասնել, տիպիկ օրինակը Թուրքիան առաջին համաշխարհային պատերազմից հետո։ Դան օրինակ, ուզում ասեմ, երբ որ դու գործում ես, երբ որ դու ձեռքը չես ցալում նստում, գործողներին բախտը ժպտում ա, եւ գործողներն են հասնում։ Այդ աղը
դու գտնում ես, հնարավոր չի դու բորշ հփես, բոլոր կոմպոնենտները մեջ լինեն, աղի պատճառով չստացվի, այնպես չի լինում, չէ՞։ Այդ աղը ինչ որպես գտնելու ես, բայց երբ որ դու ասում ես աղ չունեմ ու չես էլ սկսում բորշ սարքել, բնականաբար չես ունենում բորշ։ Բայց մենք հիմա ինձ թվում ենք այդ փուլում ենք, որ մենք ասում ենք աղ չունենք ու բորշը չենք սարքում։ Համամտամ։ Բայց հետաքրքիր է, անընդհատ այդ նույն հարցին եմ գալի։ Ինչի՞ է տենց։ Ինձ թվում է դուք այդ հարցերին ավելի լավ պատասխան կունենաք, որովհետև սոցիոլոգական հարցումներով եք զբաղվում ու մեծամարդկանց մեծամասնության ինչ-որ կարծիքի արտահայտման թվերը ունեք։ Չէ, սոցիոլոգիայից վեր է ձեր ասած հարցը, որովհետև կա Mediterranean culture, այսպես կոչված, միջերկրածովյան այս բոլոր երկրներ, Իսպանիայից մենք ասում ենք, չէ՞, այ հունների հետ մենք ինչ նման ենք, նույնիսկ թուրքերի հետ ինչ որ նմանություն ունենք եւ այլն։ Այս ամբողջ մշակույթը շատ sense leisure, դանդաղ, siesta, չէ՞, կնենք։ Հա, ես իմ համար Երևան քաղաքի ամենազարմանալի վայրերից մեկը դա Թումանյան փողոցն է, առավոտյան ժամը 9:10-ը։ Դատարկա առավոտյանին 10-ը մեր Թումանյան փողոցը։ City-ն է, չէ՞, մեր Երևան City, ոչված business city-ն է, սիրտն է։ Դանդաղ, դատարկ, sense կյանքը սկսվում է 10-ից հետո։ Իհարկե երեկոյան շարունակվում է, բայց ուզում եմ ասեմ, որ այդ մշակ, ուզում եմ ասեմ, մենք այդ մշակութային սոցիոլոգիական չի, մշակութային առանձնահատկություններ կան, պատմական առանձնահատկություններ կան, դաստիարակչական առանձնահատկություններ կան, վերջերս այդ ուսուցիչների, հիմա շատ ված բան կասեմ, ու մեր հեռուստատողների կամ դիտորդների մեծ մասը կասի, ես ինչա խոսում, ձեր հյուրերին չեն խոսում, բայց վերլուծությունից մեկ ցույց տալիս, որ 99%-ից 91%-ը մեր ուսուցիչները չեն թերապետում իրենց առարկաներին։ 99%։ Ինչ մակարդակով չեն դիտում։ Այս վերջերս վերապատրաստման ուղարկված ուսուցիչների, այսինքն կամավոր համաձայնվելա գնալ վերապատրաստման շատ փոքր թիվը, եթե չեմ սխալվում, 1.5%-ը, եւ դրանց մեծ մասն էլ կտրվել է տեստերից, հատկապես հայաց լեզվի այլ տեստ։ Ուզում ասեմ, լավ թող 99-ը լինի, ասենք 20%, մեկ ալ, չէ՞, երբ որ դու մեծ թիվը ֆունդամենտալ կրթական համակարգում ունես խնդիր, երբ որ այդ նպատակաբանությունը չեն դնում, եւ վերջ այլ եմ ասում, սա սոցիոլոգիայից լայնա, մշակութայինա, դասակարգայինա ինչ որտեղ, որովհետեւ ես իմ շրջապատում դա տեսնում եմ, ես պատմության գրքերում եմ դա կարդացել եւ ես տարբեր երկրներում եմ տեսնում, upper class, հա, middle class, lower class, որ ասում են working class, դա հենց այնպես է, դա դարաբաժանում չի, հələ տեսեք ոնց է upper class-ը դաստիարակում եվրոպական երկրում իրա երեխաներին եւ ոնց է working class-ը դաստիարակում։ Ֆունդամենտալ տարբերություն է, ոնց ես դու երեխայիդ նպատակաբանություն սովորացնում, ոնց ես նպատակ դնում եւ ոնց ես իրան տալիս ձիքեր հասնելու այդ նպատակին։ Ես շատ կարող կենցաղային օրինակ լինի, բայց իմ որտուս այդ հաճախ եմ փորձարկում այդ մեթոդները, բայց այնուամենայնիվ for do կարամ նույնիսկ այդ օրինակը բերեմ, համոզված եմ ինքին այդ կանել ուրախ չի լինի դրանից, բայց մենք միայն մտնում ենք 4 տարեկան որդուս այդ խանութ, ասում եմ ես մեքենա եմ ուզում, ասում եմ մենք ունենք 1000 դրամ, կարող ենք գնել մեքենա կամ յոգուրտ, ինչ ես ուզում, ասում եմ մեքենա, ասում եմ շատ լավ, գնում ենք մեքենան առնում, գալիս ենք տուն, երեկան ասում եմ սոված եմ, ասում եմ գիտես մենք յոգուրտ չունենք, ուտելու բան չունենք, որովհետև չենք առել, այնպես որ պետք է սոված գնաս քնես։ Իհարկե քնած սրտից արնակատում, բայց այտենց ճանապարհում ենք քնելու։ 2-3 օր հետո գնում, այս իրական պատմությունը, 2-3 օր հետո նորից գնում ենք խանութ, ասում եմ մարկ 1000 դրամ ունես, ինչ ես ուզում անաս, ասում է յոգուրտ։ Հա։ Ես կյանքում իրան չեմ ասել, խաղալիք չի կարելի, այդքան չես ծախսում փողը մեքենաներ առնելու վրա եւ այլն, ինքն է որոշում, բայց հիմա տեսեք հայ ծնողներից ինչ կան են իրանց երեխային տալիս որոշելու եւ ամենակարևորը սխալվելու հնարավորություն։ Հնարավորություն, հա։ Իմ շրջապատում, իմ շրջապատ ասածը ճակերտավոր էլիտան է։ Ինձ այդտեղ մեծամասնությունը տենց չի անում, ամեն ինչ մեր երեխաներին։ Հա։ Ուզում եմ ասեմ, որ ասում եք ինչու է այտենց, պատճառները շատ-շատ են, դա միայն բուն սոցիոլոգիան եւ հարցունները չեն։ Մշակութային, ազգային, էթնիկական, դասերակցական, պատմական եւ այլն շատ-շատ են։ Ցավոք, այս խնդրը ստեղ է, ես վերջերս մեր գնեց մեկը, գիտեք, երևին ֆիլմը նկարել Սևանի մասին, կատաստրոֆիկ վիճակում է Սևանը, այնտեղ խոսում են, հարցադրություն են վերցնում
հետազոտողներից, գիտահետազոտական ինստիտուտների, որոնք զբաղվում են էկոլոգիայի հարցերով, Սևանի Արձևը ֆանտաստիկ բան անցնում էդ մարդը, ասում է, հենց Սևան ջրիմուռներին հայտնում, զանգում են ասում են, մի հատ հաշվետվություն շուտ բերեք, տեսնենք ինչա կատարում, հետազոտությունը հոտենց մի ռոպեմ հաշվետվություն գրել չի, հետազոտությունը դա տարիների տասնամյակների աշխատանք է, եւ այդ աշխատանքի կոնգլոմերացված, ընդհանրացված արդյունքների հիման վրա կարելի է հուսալ, որ ինչ-որ մի եզրակացություն կարողանաս կատարել։ Իսկ մենք ոնց որ այդ ֆիլմում ասում, ասում ենք ոնց որ մարդուն նկարես մի հատ ծնված օրը, մի հատ նկարես 50 տարեկանում, մի հատ էլ նկարես 78 տարեկանում։ Մարդու մասին ինչ-որ բան կարաս ասած, թե չէ, սիստեմատիկ եթե հետազոտություն։ Ցավոք այստեղ ազգագրական, պատմագիտական եւ այլ վերլուծություններ ես չեմ տեսնում, համասարանեն դա չի արվում։ Միջազգային ֆոնդերով հետազոտողները, չգիտես, ինչ օրակարգ են հետապնդում, չեն անում ցավոք, եւ այս պարագայում մենք ունենք ինչ որ ունենք ու չենք կարողանում գտնենք ձեր հարցի պատասխանը ինչու այսպես, որովհետեւ չենք հետո։ Եթե չենք աշխատի, ո՞նց բախտներս բերի։ Եկանք դեմ։ Այդ երեքի հետ կապված էս վերջերս մի հատ հետաքրքիր բան է, կարդում ես New York Times-ում էլ գրած։ Այդ օրինակի վրա գրած է, որ ավելի ֆինանսապես ոչ ապահոված ընտանիքներում երեխեքին ավելի շատ բան են թույլատրում, քան օրինակ ապահոված ընտանիքներում։ Այսինքն, եթե երեխան ուզում է McDonald's ուտի կամ շոկոլադ, ծնողը առնում է ու այդ պատճառը հավացատրում է նրանից, որ գալիս է մեղքի զգացումից, այսինքն այդ մարքեթինգից կիմանաք, մեր շատ լավ ընկերներից մեկն է սիրում այդ օրինակը բերել։ Այո, մարքեթինգում կան տենց կատենց տիպ բալանսավորողներ, հիմնականում զբաղված middle class, միջին դասի զբաղված մարդիկ։ Այդ առնեն ավականի թեման։ Իրա ես իրենց եմ լսել, որտեղ մարդիկ, որոնք աշխատանքի եւ տան միջեւ անընդհատ փորձում են բալանս գտնել, իրենք իհարկե իրենց երեխաներին շատ ավելի շատ բան են թույլ տալիս, բայց ձեր ասածը մի քիչ մարքեթինգից դուրս, եթե նայենք դասակարգային հարթությունում, upper class-ը որպես կանոն շատ ավելի, ինչքան էլ դա զարմանալի չէ, շատ ավելի կազմակերպված եւ դիսցիպլինացված է, քան middle class-ը եւ working class-ը։ Ավելին ձեզ ասեմ, երևի թե ֆինանսական ցուցանիշներից հետո ամենամեծ տարբերությունը դասակարգերի միջև դա կազմակերպվածության աստիճանն է։ Սկսած ինչքան հարուստ է, այնքան ավելի կազմակերպված է։ Սկսած տան հարդարանքից, սեղանի թափթփվածությունից, մարդու շորերից, հագուստից, հագուկապից եւ այլն, չէ՞, նայում ենք ինչ հարուստ մարդիկ ինչ կոկիկ են եւ այլն։ Այս գիտես ինչ։ Վերջացած դիսցիպլինայից։ Ես երեխան, հատկապես Եվրոպայում երեխաներ ժամի 7-ին ուղարկում են քնելու, փոքր երեխաներ, չէ՞, 5-6 տարեկան։ Ասենք, երբ որ փողոցում ժամը 10-ին, 12-ին երեխա են տեսնում, մարդը երբի ինֆակտի հասնում, որովհետև դա նորմալ չի։ Զարմանում եմ։ Իսկ մեր հասարակությունում եւ ընդհանրապես ծածր դա, երեխես այն չկան ուզի թող խաղա։ Ուզում եմ ասեմ, դիսցիպլինան տարանջատող եւ տարբերող հատկանիշներից մեկն է, ես չգիտեմ, ինձ ռասիզմի կամ չգիտեմ ինչի մեջ կմեղադրեմ, որ ես դասակարգերի տարբերության մասին եմ խոսում, բայց այո, դիսցիպլինան հիմնական տարբերանիշ։ Կարող պետք է հասկանանք ինչն է տարբերում, էլի։ Այդ կարևոր հարց է քննարկելու համար։ Ահա։ Ասենք, եթե տեսնում ենք դիսցիպլինով տարբերվում են, ուրեմն այդ անտերի հաջողության հասնելու համար պետք է դառնաս դիսցիպլիներով անի։ Թասկերը գրես անեցում։ Ես կարող եմ ծրվեցնաս մտական։ Օրինակ ուրիշ բան ասեմ դիսցիպլինայի հետ կապված։ Ռիռեջը անում է, երբ որ ուզի։ Երկու շաբաթ մեկ, ամիսում եք, այնպես երբ հասցնեն է, բայց ինչ որ մի կետից որ որոշեցինք, որ ամեն շաբաթ պետք է բան երկու շաբթի կամ երեք շաբթի օրը անպայման անենք զրույցը, 5 շաբթի օրը անպայման դնենք YouTube-ում կամ այդ podcast platform-ն այս Spotify-ը կլինի, չգիտեմ, Apple-ը կլինի, մնացածը։ Հենց սկսեցինք մենք դիսցիպլինայով ամեն 5 շաբթի օրը content տանք, ստաբիլ, աճը exponential-ը։ Այսինքն այն ժամանակ, եթե 1000 հոգու հասանք մի տարվա մեջ, այս դեպքում կես տարվա մեջ 5 անգամ աճ տվեց։ Ճապոնական նետաձգի օրինակն է, էլի, դուք ձեր գործը ճիշտ արեք, նետը ինքն իրան կգնա կապ։ Ու անգամ այդ ալգորիթմներն են գնահատում։ Երբ որ դու կոնտենտը տան ընդհանրապես ստաբիլ դնում ես, ալգորիթմը սկսում է քեզ վստահել։
պատկերացնել ալգորիթմն էլ այդպես աշխատում։ Եթե դու անընդհատ ստաբիլ կոնտենտ ես տալու, ալգորիթմը սկսում է քեզ վստահել, որ քեզ վստահում է քո կոնտենտը ավելի շատ մարդկանց տալու։ Դա նաև դուք ասում եք արհեստական բանականության, բայց նաև ոչ արհեստական, այլ բնական բանականությունն էլ այդպես աշխատում։ Գրքեր չեք, ոնց ամարտում ոդ հաբիթ, ոնց է սովորությունները ծառայում։ Երկու ամիս սիստեմատիկ դաբիթ անելը։ Ամենը լավ օրինակը դա սպորտզալ գնալն է։ Երկու ամիսա, ատամները լվանալը, երկու ամիսա, ինչ ասեմ, դիսցիպլիներվան ինչ-որ բան ասեք, որ ուզում եք փոխել ձեր մեջ, երկու ամիս ժամանակ, եթե դուք մի մտածեք երկար անելու մասին, մտածեք երկու ամիս անելուց հետո դա դառնա սովորություն, ինստինկտիան ասկսում արվել, այդ երկու ամիսն էլ, այտենց պետք է դնել կալենդարում ժամ 8-ին, ջիմ, այտենք դառնա ավտոմատ։ Հա։ Ուզում ասեմ, արհեստական բանականության հավանաբար բանը ֆունկցիոնալ բազան վերծված է բնական բանականություն։ Հա, դե մեր ու փորձմեն մարդու ուղին նմանացնեն, հələ նեչի որ լավ է ստացվում, ավելի մեխանիկացված է, բայց կստացվի միանշանակ։ Անպայման։ Դրան է գնում տեխնոլոգիան։ Ես դուք ձեր հարցումների մեջ այնպես ավտոմատացված ինչ-որ համակարգեր օգտագործում եք կամ ձգտում եք AI ունենակ։ Կամ լավ հարց ուր ձևակերպում։ Հարցումները հիմա դարերա շատ ավելի դժվար չէ, որովհետեւ ոլորտի մասնագետներից դրսում է Հայաստանը, որ լսում ես, ասում են refusal rate-ը, հայերեն ոնց է, մերժումները շատ բարձրանում է, հատկապես հեռախոսով։ Լավ դիապատում եք մենք։ Մի քիչ լավ դժվար ասել, լավ է, ոչ մի բանի չեմ դիապատում։ Երբ որ մենք սկսում ենք 2006 թվականին, մեր մերժումների ցուցանիշը չէր անցնում, եթե չեմ սխալվում, 18%-ը։ Մենք վերցնում ենք ամերիկյան բրիտանական հարցումներ, որտեղ 95% մերժումներ կային, ասում ենք աստված, այս ինչա կատարվում, ոնց կարելի է ասենց հարցման վստահել այն։ Բարեկեցության աճը եւ հասարակության բարեկեցությունն է հետևանք, չէ՞, նաեւ զբաղված հասարակության ավելի ոչ ազատ եւ այլն, վերից հանգեցրած նրան, ունենք Երևանի կենտրոնում մենք ունենք մինչեւ 67% մերժում, մարզերում 15-20%։ Իսկ դա, ուզում ասեմ, պատմականորեն, այսինքն մեր 15 տարվա ընթացքում մենք տեսանք մերժումների աճը, դա անխուսափելի process է, չես կարող ասել մերժումները պետք է ինչ-որ բան անել, որ մերժումները չեն, չէ, լինելու են, դու պետք է արդեն կարողանաս մերժումների արդյունքում ստացված ինֆորմացիա հիման վրա կառավարել ճիշտ վերլուծանալ։ Սա արդեն իհարկե մասնագիտական դեբատների լայն դաշտա բացում մասնագետների առջև, որոնց ոմանք ասում են դա հնարավոր է, մյուսները ասում են դա հնարավոր չի, բայց փորձը ցույց է տալիս, որ հնարավոր է։ Փորձը ցույց է տալիս, որովհետև լավ սոցիոլոգի ված սոցիոլոգից տարբեր մանրանա, որ պարտադիր չի ուզում ասել 100% հասարակություն, որ միտանք իմանալ թե 100% հասարակությունը ինչա մտածում։ Դու պետք է 1000 շատ լավ ինսայթ հումոր էր։ 1000 հոգու, հա, հարցում անելով դու պետք է կարողանաս եզրակացություն կատարել ամբողջ հասարակության մասին, իսկ ամբողջ քննի նարմը թե ովքեր են այդ 1000 հոգին, որոնց դու ընտրում ես։ Եվ ովքեր են այդ 1000-ի մեջ նրանք, որոնք քեզ ավելի շուտ մոտավորապես 4000-ի մեջ են 3000-ը, որոնք քեզ մերժել են, որպեսզի այդ 1000-ը ընտրվեն, այդ 3000-ին էլ կարող ես ինչ-որ ձևով բնթագրել։ Եթե սրանց կարող ես բնթագրել, բնականաբար կարող ես ստանալ ամբողջ հասարակության պատկերը, այո, դա պրոֆեսիոնալ ընկերությունները իհարկե կարողանում են Հայաստանում թե արտերկրում հասնել դրան։ Իսկ այս ընտրությունները ժամանակ խիտ են ֆիասկոներով։ Չի ֆիասկո։ Ոնց եղավ, բան էին անում, որն էր անդ հայտնի բանկը, սոցիոլոգական կազմակերպություն։ Նրանք գիտեք մրցակիցների մասին կամ լավը կամ ոչինչ արտահայտություն, դուք հիմա մրցակիցներից մեկի մասին եք խոսում։ Այնուամենայնիվ ես կարծում եմ, որ ոլորտում գոլապ էր, գելապ։ Ես կարծում եմ, որ ոլորտում կան շատ լավ ու պրոֆեսիոնալ խաղացողներ, եւ եթե քաղաքական գործիչները ավելի շատ լսային պրոֆեսիոնալ խաղացողներին, միգուցե այդպես զարմացած չեն լինի ստացված արդյունքներից։ Ֆիլտվեք սրանով ավարտել մեկնաբանությունը։ Լավ, իսկ մասնագիտության ապագան որտեղ է, ուր է գնում դեպի։ Սոցիոլոգիա։ Հա, սոցիոլոգիան։ Դե դա միայն սոցիոլոգիայի ապագան չի, ինձ թվում հասարակական, ոչ միայն հասարակական գիտությունները, բայց մասնավորապես հասարակական գիտությունները գնում են դեպի միջ դիսցիպլինարություն։ Այսինքն բավարար չի։ Ես հիշում եմ, գիտեք, երբ որ փիլիսոփայություն ենք ուսումնասիրում, ինչ որ ասենք Պասկալը ֆիզիկ էր, քիմիկ էր, կենսաբան էր,
փիլիսոփայ, մաթեմատիկոս էր, նկարիչ էր, չէ՞, Լեոնարդո դա Վինչին, Նյուտոնը, բոլորը։ Ու ասենց մենք կարդում ենք, մտածում ենք, ոնց ասենց նայում ենք 6 տարի, ասար մենք մի մասն ենք։ Հիմա փոխվում է, ինձ թվում է, դա կնում դեպի դրա, երբ որ այդ կոմպլեմենտար միջդիսցիպլինար մասնագետները շատ ավելի կարի պահանջարկները ավելի մեծ մարդը, որը կարողանում է ջեներալիստները ձեր դեպքում, հա, պրոդյուսեր, օպերատոր, ռեժիսոր, սցենարիստ, կոպիրայթեր եւ այլն, всё в одном, քան թե 5 հատ տարբեր մասնագետ հավաքան իրար գլուխ։ Դրան է գնում։ Վերջի-վերջո TikTok-ը, չէ՞, միջի միջակայական TikTok ռոլիկը, որը նկարում է ինչ-որ մի Generation Z-ի նկարչուցիչ, եւ օպերատորը, պրոդյուսերը եւ պրոմոտերը եւ search engine optimizer-ը եւ այլն, եւ այլն, մի հոգով անում։ Հա, իրական լիքը creator-ներ կա, որ մի հոգով իրանք ճիշտ եք ասում, համ վիդեոն են նկարում, համ մոնտաժն են անում, համ այդ մենք որ դենք ասում, մեզ մի հատ գովազդա պետք 500 հոգի մասնագետ ցուցակ են տալիս, միլիոնավոր բյուջեներ, հա, մի հատ TikToker դա մնջանում է իրա հեռախոսով, հա, բայց դե տարբեր որակների մասին է խոսքը, բայց մի ասեք, ուզում եմ ասեմ, վերջ-վերջո ամեն չափում արդյունքով, որովհետև եթե այդ մարդու դու կարող ես միլիոններ ծախսել ստանալ, իհարկե կարող է ժամանակին, բայց իմ ասածը հետեւյալն է, որ մարդիկ, որոնք բազմա պրոֆիլ են ու բազմա ֆունկցիոնալ են մասնագիտական առումով, դրանց իրենց բանջարկը մեծանում է գնալու։ Մեծանում է, հա, մի հատ շատ լավ գիրք կա, կոչվում է Range, հենց դրա մասին է խոսում այդ գրքի մեջ, որ քանի որ ինֆորմացիան արդեն լրիվությամբ հասանելի է, դու կարող ես մտնես, տեսնես, չգիտեմ, Գերմանիայի ինչ որ շատ նիշային լաբորատորիա, բիոթեքում կամ կենսաբանությունում ինչ ռիսերչ արել, ու աշխարհում լրիվ ուրիշ լաբորատորիա ինչ արել, ու դու արդեն կարող ես այդ ինֆորմացիան իրար հետ համադրես, առաջ այդ ինֆորմացիան դու հասանելիություն կունենար, եթե ինչ որ top համալսանում սովորել, ոնց որ նշեցիր խոշակության սկզբին, ու հիմա այդ ինֆորմացիաները ճիշտ համադրելը իրար հետ շատ ավելի կարևոր է, քան այդ ինֆորմացիա ստանալը, որովհետև ինֆորմացիա աղբյուրները շատ են եւ ֆիլտրելը այդ ինֆորմացիա, հա, այդ կնանես ու նաեւ fake-ը իրականից տարբերելը, այո, ցավոք մեր հետազոտություններն էլ են դա ցույց տալիս, վերադառնանք ձեր սկզբնական հարցին, որոնք են ամենազարմանալի արդյունքները, fake news-երի տարածվածություն, ոչ միայն մեր հասարակությունում, բայց նաեւ մեր հասարակությունում եւ ոչ միայն քաղաքական բնույթի, ընդհանրապես ցանկացած տիպի այթում եւ գիտական։ Գիտակ երևի դա արդեն դարելա ծաղրանքի թեմա, բայց կան մարդիկ, որոնք խորապես համոզված են, որ աշխարհը տափակ է։ Flat Earthers են կոչվում։ Իրանք Facebook-ում իրանց 900,000-ից ավելի էջ ունեն, իրանք կոնֆերանսներ կազմակերպում։ Դե դուք ֆանատ եք, որովհետեւ հումոր է ձեր համար։ Բայց այդ մարդիկ ռեալ այդ գաղափարով ապրում են, գիտական կոնֆերանսներ են անում, հոդվածներ են տպագրում, ապացույցներ են բերում, NASA-ն դա ամբողջ մի կոնսպիրացիա է, չէ՞, ոնց որ վակցինաները, NASA-ն էլ դա ցավ այդ նկարները լուսնի բանի կերծված են, եւ այլն եւ այլն, աշխարհն էլ որ գնում ես, հասնում ես ծերին, դա սարերին դեից չես կարող անցնել։ Ես ցտած կարդում եմ եկ մենք իրենց։ Ուզում եմ ասեմ, հետաքրքիր է որտեղ է պոտենցիալ, որ գնում ու գնում։ Կա։ Ինչ է, մենք ապրում ենք մի աշխարհում, մեզ թվում է բաց աշխարհը, մեզ թվում է որ անվերջ ճշմարտությունը մի հատ նա եւ անվերջ հեշտ է այդ ճշմարտությանը հասնել, բայց արյու դես որ մարդկանց մի խումբ կա որ հավատում է դրան, մարդկանց խումբ կա որ հավատում է որ 5G անտենաները ինչ են անում, կովիդն առաջացած բանը չիպի հետ ինչ որ կապ են տալի, երբ որ վակցինացվում ես, հա, ինչի՞, որովհետև մեզ հեշտ է հավատալ աբսուրդին, իրականում ծիծաղում ենք, բայց տենց է, այսինքն ինչքան ավելի չէ, կային տենց միտք կար, ասում ենք, սուտ կա, լկտի սուտ եւ կա վիճակագրություն, մասնագիտական հումոր։ Հիմա ես ավելին ացնեմ, որ ինչքան ավելի լկտի այդ սուտը, այնքան ավելի հեշտ են մարդիկ դրան հավատում։ Իսկ բանը վակցինացիաների այդ պատվաստիոնյութերի մասով ինչ վիճակ է հիմա տիրում, քանի տոկոսն է։ Պարտանամ, որ մեր աշխատակազմի գերակշիռ մեծամասնությունը 27 հոգուց ընդամենը 2 հոգի չի պատվաստվել։ Այդ շատ լավ արդյունք է։ Ես զարմացած եմ, չգիտեմ, չեմ էլ ուզում իմանամ դա պարտը դրան կնա պատճառը պետական մարմինների կողմից, թե բնականները ցանկությունն եւ այլ, բայց վերջերս ինչ վիճակագրություն այսօր ինձ վիճակագրություն տվեցին, քան 3 հոգի չունենք, 3 հոգի ունենք, որոնք պատվաստված չեն, ես
ապշած եմ, որտեղ էլ եմ ասում, էլիտան մարդիկ են, որոնք կոնսպիրացիաներ չեն ման գալիս այդտենց բաների մեջ։ Եվ իսկ դոք ընդհանուր հասարակությունը տոկոսը բարձրացել է մարդկանց, որ պատրաստ են վակցինացվեն։ Պատրաստ են, չեմ կարող ասել, ցավոք արդյունք չունենք, բայց գիտեք երևի դա հրապարակվում է, որ թե չեմ սխալվում 6-8% նա այսօրվա դրությամբ ամբողջական կրկնակի պատրաստված, որ ամենածածր 26-1 նա աշխարհով մենք ամենածածր Հայաստանի ցուցանիշը, աշխարհի ամենածածր ցուցանիշն է, եթե չեմ սխալվում, կներեք պատրաստված չեմ ակել այդ թեմայի մասին խոսելով, բայց 150-ից 200 երրորդ տեղերն է Հայաստանը 200 երկրի մեջ, 150-ից 200-ի հարանքում է Աֆրիկյան ինչ-որ երկրների, Աֆղանստանի եւ Չադի հետ պատվաստման ցուցանիշով։ Գերմանիայում 79%, Իսրայելում 80%-ն անցել են, Շվեդիայում 68%, Հսկայաստանում 68%։ Ու հարցը հլա դա քանի տոկոսն է իրական։ Նայ, հա։ Էս վերջերս Գյումրիում, եթե չեմ սխալվում, մի հատ քուրը եմ բռնել, 700-ից ավել հատ սերտիֆիկատ էր տվել պատվաստման։ Դե իմ դասախոսները համասարան զարմանում են, ոնց կարելի է վճարել կրթության համար եւ չգալ դասի։ Դե նույն ձեւ ոնց որ պատվաստվում ոնց կարելի է վճարել կրթության համար եւ չգալ դասի, ոնց կարելի է գնալ անվճար պատվաստման տոնավաճառից գնել 1000 դրամ, բայց ես էլ գիտեմ արդեն առնել են բանը, որ մտցնում ես մեքենայի մեջ, որ ամրագոտին ծնկծնկա։ Հա։ Այդ դրանից ինձ թվում է այդ առնելը ու կեղծ պատվաստա սերտիֆիկատը եւ դասից փախնելը միջև ուղիղ կորել է ձեր կապ գրած Facebook-ի մեջ այդպես պոստեր կցե գրած նորակսիա բոլորին մարդիկ, որով էր առել են վակցինացիայի սերտիֆիկատ, անվճար այդ մեքենայի բաներից կտակ։ Ես չի տեսել, բայց մտածողությունը նույնն է, մտածողությունը նույնն է իրական։ Այսինքն ես չեմ կարող մեղադրել մարդկանց, որոնք խնդիր ունեմ պատվաստման հետ իրանց գործնա, բայց գնված պատվաստման սերտիֆիկատը դա արդեն այո, դա ուրիշ դիտում է, գնված ես խնդիր չունեմ մարդկանց, որ ճիշտ չունեմ, ես կարող եմ հասկանալ ինչու իրանք ամրագոտի չեն գցում եւ այդ վիճակագրությունը որ իրանք վերում են, որ ամրագոտին սպանում են, ես բան չկա, բայց դա իրանք այդպես վիճակագրություն են վերում, բայց որ գնում ես առնում ես, ըհը, ես խնդիր չունեմ մարդկանց հետ, որոնք չեն գնում համասարան սովորելու, բայց եթե որ դու վճարում ես ու դասի չես գնում, այստեղ է պարադոքսը, հասկանա՞, կարճ միացումը այստեղ է տալիս։ Դե այդ թեմով էս վերջերս խոսում ենք ոդկաստում, այդքան է պարադոքս չի դառել, արդեն ոնց որ սկսում ենք հասկանանք ինչի է տես, ոնց որ հասարակական նորմեր կա, որ դու անպայման պետք է ունենաս դիպլոմ, սխալ KPI-ներն էլի, վակցինացիա սերտիֆիկատն էլ արդեն հասարակական նորմա։ Դե հասարակ ոչ թե հասարակական նորմա, եթե չունես վակցինացիա սերտիֆիկատ, պետք է գնաս ամիս 2 անգամ տեստ տաս։ Ամիս 2 անգամ տեստ տալն է 20000 դրամ։ Շատ-շատ մարդկանց համար է զգալի գումար։ Ու ասում ավելի լավ է գնամ 10000 դրամ տամ այդ թուղթը առնեմ, քան ամիսը 20000 դրամ վակցինացիա փոխտամ, բանը տեստավորման փոխտամ, այդ ապուշները ինչ օրենք են հնարը սաղից գրակնեն գցե։ Այսինքն բանը ոնց որ գնահատումա, որ ֆինանսապես ավելի օգուտ է այդ սերտիֆիկատը առնել։ Նենցը, չգիտեմ, KPI-ա դրած հասարակական, ինձ հետաքրիա գնահատում այդ սերտիֆիկատների շուկայում, փաստորեն 10-20000 դրամ։ Տեստի երկու տեստի արժեքի չափը այլ մտարապես տենց նորմալ է, տենց պետքա գինը գոյանա։ Մարքեթ էկվիլիբրիումի է, եկել գինը։ Մի ասվա բանը, կաշարքները գինը ո՞նց է գոյանում, համարյա նույն մեխանիզմը։ Չէ, կաշարքները ոչ մեխանիզմ, այնտեղ կալորիացման գործոնն է գոյանում։ Հա։ 9000 դրամ կաշարք տված կա, ինչ որ գին։ 10-ը չէ, դալիս 5 կամ 20։ 5 եմ տվել ու 10։ 9000 շատ զարմանալի կլինի հանակոստքան, ասեք 6700 դրամ կորան տալիս ձեզ։ Բանը, մեկ պասպորտ ստանալուց եմ կաշարք տվել, մեկ է բան գայշնիկի ազդի ասում եմ, եկեք դատեք։ Ես 15 տարի բիզնես եմ կարել Հայաստանում, 15 տարվա մեջ ոչ մի պրոբլեմ չեմ տեսել հարկային համակարգի հետ, 3 տարբեր նախագահների կառավարությունների օրոք, կառավարությունների շատ հեղափոխություն ծառայեց եւ այլն եւ այլն։ Ես այո, ես եմ ոստիկանին փողոցում 2 անգամ եկել, բայց եւ առաջ եւ հիմա այս ժամանակում քսելից դիներունեմ փաստորեն։ Ուզում եմ ասեմ, որ շատ հաճ ես ինձ գիտեք ինչն է զարմանում կոռուպցիայի թեմայով Հայաստանի եւ Ադրբեջանի վիճակագրության
համատությունը, այստեղ մենք ունենք միջազգային ցուցանիշներով կոռուպցիայի ավելի ցածր մակարդական հանրային ընկալումներն են։ Ահա։ Պայմանական թվերը միգուցե ճիշտ չեմ ասում, բայց 10-ից 3-ը կամ 4-ը ընդհանրեն կոռուպցիա ինդեքսն Հայաստանում փաստացի, 10-ից 6-7 ընկալումների մակարդակով։ Հա։ Իսկ Ադրբեջանում փաստացին 8-9-ը ընկալումների մակարդակով 2-3։ Այսինքն public perception-ն էլի, ոնց ենք մենք ընկալում կամ ոնց են մեզ տիպում, որ դա մենք ենք ընկալում։ Մենք ասում ենք դալիս, որ ոչ վարորդները Հայաստանում կարծում են, որ ոստիկանությունը ավելի կոռումպացված է, քան վարորդները, որոնք քշում են մեքենա ու առնչվում ոստիկանների հետ։ Ճիշտ հասկացեք, ես չեմ ասում կոռուպցիա չկար, չկա կամ չի լինելու, ես ասում եմ, որ կոռուպցիայի դիսկուրսը արհեստականորեն գեր ուրճացված է, որը դրա համար էլ վերադառնալով նույն թեմային, Ղարաբաղյան հիմնախնդիրը կամ խաղաղության հիմնախնդիրը շատ ավելի ծածր կարևորություն ունի, քան այն կոռուպցիան։ Կոռուպցիան, հա, որովհետև այդ հարցը ուրացած էր։ Բայց այդ հարկանի թեմա, որ ասեցիք, 2012-ից կամ ղեկավարը պաշտում եմ եղել, կամ սեփական բիզնես եմ ունեցել։ Ու այն օրը ընկերոջս հետ հենց այդ թեմայով ենք խոսում։ Այդ 19 տարվա մեջ ես հարկան գնացել եմ 2 անգամ։ Այդ ձեբախտը բերել է 2006-ից 7-ից եմ առնչվել, մենք մեր հաշվապահը հաշվել ենք 2008 թվականին, մենք ամսական 90 ժամ էինք ծախսում տնօրեն հաշվապահ ընդհանուր ժամանակը հաշվապահության հարկայինի հետ առնչության վրա 2008 թվականին, 2013-14 թվականին ամսական ծախսում էինք 4 ժամ։ Հա։ Բանը, ասինքն մեր հարկայինը 2010-ից են կոմ, մոտավորապես եթե չեմ սխալվում, թվայնացվեց համալրիվությամբ ու արդեն կարիք չկար, իսկ վերջի մի քանի տարվա մեջ չեմ գնացել։ Այդ 2 անգամն է գնացել այն պատճառով, որովհետև բանը, հարկային ստուգում էր եկել, մեր վրա եթե չեմ սխալվում 20 տոլի կամ 30 միլիոնի տուգանք էին ուզում գրեին։ Հա, որ բացատրեք, որ չգրեմ։ Այդ խոշոր հարկատունների պետի հետ էինք, ոնց որ թե կենտրոնի պետի հետ գնացել էինք, հանդիպենք, քննարկենք այդ հարցերը, որ հիմքերը ցույց տանք, որ սխալ է։ Այնտեղ մի կտորով ակտ գրեցին, 4 միլիոնի չափով դատարան տվեցինք, դատը հաղթեցինք, որը իմ համար շատ զարմանալի էր, որտեվ հենց այդպես ուղիղ դատական մակարդակում չէ առնչվել հարկայինի հետ, ու որ մենք դատում գրեցինք այդ 4 միլիոնը, ոնց որ տուգանքը չտվեցինք, շատ հետաքրքիր փորձ էր։ Ու այդպես խորացանք, որ իրականում Հայաստան համակարգ էր կան, որի մասին մենք չենք խոսում, որ իրոք վատ չեն աշխատում, շատ լուրջ այսպես զարգացած երկրներ կան, որ այդպես համակարգեր չունեն, ոնց որ չգիտեմ Արկա համակարգն է, Ակրա համակարգն այդ կրեդիտ սկորինգի։ Այսօր մեր ընկերները այդ խոսում ենք, Հայաստան միակ երկիրն է այսօր աշխարհում, որը գյուղատնտեսության տենց սուբսիդավորումա տալիս, ոնց որ Հայաստանն ներկայումս կա։ Ավելին ասեմ, ենք ընկերները վերջերս ֆիրմա են գրանցել, գնաց ինձ ասում են, պետք չի պետ ռեգիստր գնալ, օնլայն կարող ենք, ասում եմ դուքո։ Ես հիշում եմ իմ փորձառությունը, որ ես 2006-7-ին ֆիրմա են գրանցում, 21 օր տևեց այդ կանադրությունը հաստատանը, հավարուպիսի հաստատան, վերջում հետո արկած ինչ-որ տարասխալեր, թե ինչ-որ տենց փոքր բաներ, եվս 21 օր տևեց, դրանց հետո այդ հարկային այդ հաշիվ բացել է կնիքը, բանկում այդ հաշիվը նա հարկայինում հաստատել է եւ այլն, մի քանի ամիս մենք ֆիրմա ենք բացում, մենք 3 ամսի 25-ին 3 գնացել ենք պետ ռեգիստր, այսօր մենք ունենք գրանցված ընկերություն, բանկային հաշիվները բացված, հարկայինով հաստատված, փոխանցումներ անում են կնիքով եւ այլն, ու դա մեզ վրա դրել է 15000 դրամ միայն կնիքի գումարը։ Այո։ Ուզում ասեմ, կա պրոգրես աննկարագրելի։ Միանշանակ, օրինակ այդ Արկան, Ակրան, չգիտեմ, այդ ընդհանուր ստրախավանի ոնց էր։ Ապահովագրական համակարգը, այդ ապաների, այդ էլ իրոք շատ լավ համակարգա, որ շատ-շատ լուրջ զարգացած երկրներ ունեն ավտոմատ տուգանքների համակարգը, կամերաների, այսինքն այտենց լիքը բան արվել է, էլի։ Հա, գիտեք, աշխարհագրությունն էլ է դրան, ու բնակության փոքրությունն էլ է դրան նպաստում։ Դե հա, այդ համակարգը Հայաստանում ավելի հեշտ է համակարգներ դնել, քան Ռուսաստանում, այնտեղ կամ Գերմանիայում, բայց ես արդեն 16-17 թվականներին դիտում եմ գերմանացի ընկերների վրա, որոնք Wi-Fi-ի ասած անրային վայրերում Wi-Fi-ի հասանելիությունը ահա որ էր այդ տարիներին, հետո իրանց տվյալների անվտանգության ապահովման առընտրությունից ելնելով ինչ որ կաֆեն 2019-ից նոր թույլատրել են
հանրային վայրերում Wi-Fi է, ուզում ասեմ, այդ առումով շատ առումներով մենք շատ առաջադեմ ենք, որը մենք ի դեպ այ հենց այդ դրա մասին էլ է երևի պետք է հանրային դիսկուրսը փոխել, որովհետև մենք անընդհատ խոսում ենք նրա մասին, ինչու մենք վատ ենք։ Հա, բայց բաներ կա, որ իրոք կարել ենք, որտեղ մենք իրոք օրինակել ենք։ Հա։ Ու այդ բաները սկսում ես նկատես այն ժամանակ, որ նման բաներ սկսում են չներդնել։ Հա։ Օրինակ հիմա չենք կարող պասպորտ տպենք, աբսուրդ է։ Հա, այդ ժամանակ շատ այդ պատմությունը մութ պատմություն էր։ Այս որ դետալներ եկել են դրա մասին, բայց չգիտեմ ինչքան ճիշտ է դրա համար։ Ես ունեմ ազգային պասպորտ, ես ունեմ բիոմետրիկ պասպորտ, ես ունեմ նենականացման քարտ։ Մեկը արժե 1000 դրամ հանելը, պլյուս 5000 դրամ ամեն տարի թարմացնելը, մեկը արժե 25000 դրամ, մեկը արժե 3000 դրամ։ Հարցրեք ինձ ինչի, ես չեմ կարող պատասխանել ինչի ես այդ կանանցագրեր ու քարտը։ Միապել սոցիալական քարտ առանց։ Դե սոս քարտ շուտվան չունեմ, ոնց որ կորցրել եմ, բայց ունեմ ID-ն, մեկը բիոմետրիկ պասպորտ։ Իսկ ես նաև ունեմ, ինչու ունեմ, չգիտեմ, բայց բայց այդ ինչի համար։ Պետք չէ լի էմոջի չեք, չգիտեմ։ Ու օգտագործում եք մի տեղ այն, ընդ որում գնում են բանկ, որտեղ էս ագրանցված, էս են ուզում, գնում են այս բանկենա գրանց, այնց էլ երեքն էլ մոտս պետքա փոխանա։ Հասկացա։ Այդ քրքիրա։ Այդ կան աբսուրդների շարքից, հա, բայց էլի ես փորձառություն եմ Բելգիայում կազմակերպություն ղեկավարելու։ Ես ձեզ ասեմ, որ business management, business-ի environment-ի արդյունքում Հայաստանը դրախտ է համատած Բելգիան հեշտության administration-ի վարչարարության տեսանկյունից, business պատկան մարմիններ, միգուցե ոլորտային ուրիշ է, միգուցե հիմա խանութ աշխատացողներ ասում են, ինչ է խոսում ես, թակուն գալիս են, որ դու գանեն, որ ՀԴՄ կտրոն։ Դրանց բաներ էլ ալնում։ Այս բայց այդ դեպքում ուզում ասեմ խոսքս գնում է նորմալ աշխատող ընկերությունների մասին, այլ ոչ թե եթե դու քո նորմը սահմանում ես մախինացիա անել, բնականաբար դու կխնդիրներ ունենաս այս կամ այն դեպքում, բայց եթե դու քո նորմը սահմանում ես օրենքի շրջանակներում, խնդիրները որպես կանոն Հայաստանում 10-100 անգամ ավելի քիչ են ծագում, քան Բելգիայում։ Ես Բելգիայի մասին եմ խոսում, կարող ուրիշ երկրներում ոչ թե։ Հա, իրականում Ամերիկայում է տենց խնդիրներ կա, Ֆրանսիայում է կա տենց խնդիրներ, այսինքն նենց չէ լի, որ այդ խնդիրները մենակ մենք ունենք, տենց բարդ համակարգեր կառավարելու փոխելը շատ դժվար է ու երկարաժամկետ աշխատանք է, չպետք է մենք ոնց որ սպասենք, որ մի օրվա մեջ այդ ամեն ինչը փոխվի, բնականաբար ոչ։ Ես ձեր հարցին պատասխանը գտա հիմա խոսակցեմ, ինչի այդպես հարցին, ինչ ենք մենք սենց, ինձ թվում է այսօրվա մեր զրույցի առանցքը մի արժեքներ, դա մեծ ամտությունն է ու ակնկալիքը, որ քո մոտ ամեն ինչ պետք է լինի լավ, որովհետև դու լավն ես։ Առանց ոչ մի բան անել։ DS խոհեմության եւ համեստության եւ աշխատասիրության որպես պատիժ ճակերտներով գերմանա-ճապոնական մոդելը, որի մասին խոսացինք, այսինքն երբ որ մենք ոչ թե ակնկալենք, թե ինչ պետք է պետությունը անի մեր համար, այդ մի խոսքերն եմ ասում, այլ մենք ինչ ենք անում, միգուցե ավելի մեծ հաջողությունների հասնենք, եւ այդ մեծ ամատությունը երևի թե գումարած բոլոր այն գործոնները, որոնք մենք ամփոփեցինք, հա, միջերկրածովյան մշակույթ, դաստիարակություն, ուսուցիչների խնդիր, պատմության չիմացություն եւ այլն, ամրագոտի չկցել, վակցինացիա սերտիֆիկատ առնել, սա իրարգում արենք ու դրան էլ աղնել մեծ ամտությունն է դառնա, այն ինչ որ ունենք, ինչ որ ունենք, բայց մեր այսօրվա կառավարող ուժի այդ սլոգաններից մեկը հենց հպարտն է, չէ՞, բայց այդ մարդիկ ինձ թվում է հասկանում են, որ հպարտությունը երբեք լավ բան չի բերում, անկան եթե չգիտեմ բիզնես գրքեր չեն կարդացի կամ սոցիոլոգիայով կամ հասարակի չեմ չեմ զբաղ, գոնե աստվածաշնչի մեջ էլա չէ մասին գրած։ Յոթ մեղքերից մեկը։ Հա, հպարտությունը։ Բայց այդ մեր համար դարելա նորմա ու մենք լավ ենք զգում, որ մենք հպարտ ենք։ Հա։ Գիտեք սատանիզմի մեղքերը որոնք են։ Ոչ չէ։ Նա դա Անտոն Լավեյ սատանիզմի հիմնադիրներից մեկն է։ Հիմարություն մեղք կա համարվում այնտեղ։ Հիմարությունը կա, կարծեմ հիմարություն մեղք կա։
Ես հետ հաջողություն չեմ ունենա։ Եթե անգամ սատանից նա աշխատասիրություն ունի եւ այլնի վրա շերտը դնում։ Էլ քրիստոնեությունը էլ ավելի շատ։ Գիտենք բոլորս, չէ՞, ինչի է քրիստոնեության մեջ պարտությունը մեղք։ Այսինքն գիտենք պատմությունը, գիտենք աստվածաշնչյան դրվագները եւ այլն, գիտենք իսկուշիտել, հա, ոնց արեն։ Ոնց ամես, ոնց ամես չար ուժերը կամ ոնց ամես սատանան գայթակղում եւ ինչ գայթակղել, այս գայթակղում, հա։ Գերվետ կան, ասեմ, ես հպարտություն մի քիչ վերա իմաստավորում եմ մեծամտություն ասելով, բայց այդ լոկուսի խնդիրն է, երբ որ դու կարծում ես, որ դու արժանի ես ավելին, ինքան դու ունես, եւ մնացած բոլորը քեզ պարտքեն։ VS հակառակ մոտեցման, երբ որ դու կարծում ես, որ դու արժանի չես, այդտեղ արդեն վերջակետ է, հա, դե այնց հետո դու սկսում ես ինքնակայավոր, դու ուզում ես արժանի լինել։ Ու գիտեք, ցենց հիմա կոնստրուկտորի նման, լեգոյի նման սաս սկսում են հավաքվել դարձի կարմիր գիծը, ինչու, որովհետև սկսում ես արդեն ավելի կազմակերպված լինել, երբ որ սկսում ես ավելի կազմակերպված լինել, դիսցիպլինированно լինել, աղը որոշի մեջ սկսում է լցվել, ինստինկտյան մնացած ամեն ինչ դու անում ես, աղը գալիս է, սկսում է արդեն ստացվել։ Ես չգիտեմ հաջողակ մարդկանց շատ, որոնք մեծամիտ են։ Ես գիտեմ լիքը մարդիկ, որոնք մեծամիտ են, որոնք հաջողակ չեն կամ հաջողակ չեն դրա համար մեծամիտ են։ Իմ շրջապատից, իմ շրջապատից, friends of friends-ից, հա, մարդկանցից, որոնց հետ ես տարբեր առնչություններ ունեմ կամ չունեմ, եւ մարդիկ, որոնք իմ մոտ առաջացնում են սիմպաթիա, դրանք մարդիկ են, որոնք համեստ են։ Նույնիսկ գիտեք, առօրյա կյանքում երբ որ մենք մարդը, որը կարողանում է ներողություն խնդրել, իր սխալի համար, չեմ ասում, աչք ձախ անդադար ներողություն խնդրելով, բայց երբ որ կարողանում է ընդունել սեփական սխալները, շատ ավելի համակրելի է, քան մարդը, որը անսխալական է։ Երևի էս անգլերեն ասած shift of mindset, հա, մտածողության էս մի հատ չտիկը պետք է փոխվի, դրա համար իհարկե պետք է ջանք լիքը գործադրվի նաև առաջնորդության ջանք։ Ու համակցը համադրելով դա Քենեդիի հետ, արդեն նշեցի խոսքերի հետ, ինչ ենք մենք անում մեր։ Գիտեք, ես այսօր շատ եմ լսում անկումային դրամատրություններ, շատ-շատ ավելի շատ, քան երբևէ, արտագաղթելու դրամատրություններ, ինչ ենամ, որ տարբեր սոցիալական շերտերից, տնտեսական խմբերից, քաղաքական հայացքներից եւ այլն։ Բայց ես դրա այդ հարցին ինքս գտել եմ պատասխանը, ես ասում եմ, այն իրավիճակում, այն ժամանակներում, երբ որ երկրում ամեն ինչ նորմալ է, երկիրը քո կարիքը դու շատ չունի, դու այնտեղ չես մտածում գնալ մասին, բայց այսօր երկիրը մեր կարիքը անհավանական, աննկարագրելի ավելի շատ ունի, քան երբևէ։ Ու մենք, ես պատրաստ, ես չեմ ուզում իմ ընտանիքն էլ իմ հետ վիճում են թեմայով, իմ ընկերներն էլ շատ հաճախ, բայց ես ասում եմ, ես վերջիններից մեկն եմ լինելու, որ գնալ կամ չեմ գնալու, որովհետև այս փուլ շատ հեշտ է լինել մի երկրում, որը բարեկեցիկ է եւ քո կյանք ամեն ինչ, բայց երբ որ երկրի ունի քո կարիքը, ոնց ես դու վերկենում գնում։ Ես քո չնեղանա նրանք, որով կգնացան ինձ։ Իսկ այդ մտածելակերպը ո՞նց եկաք։ Դե լեմ ասում, պատերազմից հետո պետքա վերաարժեքավորում։ Մինչև պատերազմ ես ոնց չեմ մտածել, եւ շատ լավ է, ոնց չեմ մտածել։ Հա, դու ես մտածում ես իմ ինչպես շատ մարդիկ իմ անձնական բարեկեցությունը, իմ եւ իմ ընտանիքի բարեկեցությունը եւ ավելի շատ ավելի կարեւոր, քան իմ երկրինը։ Դա նորմալ է, կարծում եմ բոլորն այդպես են, բայց եթե ես չփոխվեի ու հիմա էլ տենց մտածեի, ես շատ մարդիկ տենց էլ մտածում եմ, բայց ելի ասում եմ կյանքում ակալի disruptive փոփոխություն, պատերազմ։ Իմ կյանքը այլևս նույնը չի, ինչպես առաջ, եւ հավանաբար եւ վստահաբար իմ մտածողությունը նույնը չի պետք կլինի, ինչպես ինչպեսին միջև պատերազմ։ Դե շուտ այդ հիմա փորձում եմ մտածեմ, այնակ ինչա ձեր մոտ տենց էֆեկտը է, իսկ ինչ որ ուրիշ մարդկանց մոտ ուրիշ էֆեկտ է տվը, ու պատճառները շատ-շատ տարբեր կարողան լինեն։ Դե կարան արդարությունները լինեն, ասում եմ, փախուստ իրականությունից, չընդունում եւ այլն, բայց
չընդունելը իմ համար դեռ հենց ընդունելի է, բայց համակերպելը անընդունելի է։ Իսկ ինչ է կան, որ չեք համակերպվել։ Դե շատ տարբեր բաներ կարող եմ ասել, Գևորգը կընտրել է խոսալ Ռե Արմենիայից նաև հաղորդման դեպքում։ Այսինքն ես փորձում եմ իմ փոքրիկ ներդումն ունենալ բոլոր կամ շատ այն ծրագրերում, որոնք ինչ որ փոփոխություն են բերում թե Հայաստանում, թե Արցախում, բայց եւ նաեւ այդ դրանց մասին կարելի է երկար խոսալ, բայց ուրիշ մարդիկ էլ կարող են դրանց մասին խոսալ։ Ես կուզեի խոսալ նաեւ իմ եւ իմ որդու հարաբերությունների եւ դաստիարակության մասին, որովհետեւ ես կյանքում չեմ մտածի, որ ես դրոշկ կախեմ իր տանը։ Ես կյանքում չեմ մտածի, որ ես պատարագի կտանեմ իմ որդուն եւ այլն եւ այլն։ Դա ամեն ինչ եղել է պատերազմից հետո, որովհետեւ եղել է մեծ վերագնահատում։ Եվ ես համամիտ եմ այն մտքի հետ, որ մեր սերունդը կամ ավելի շուտ առաջին պատերազմը հաղթածների սերունդը, դրանք հաղթանակի սերունդ են եւ մենք մեզ կարող ենք թույլ տալ լինել ամբրնասպոսիկ, չգիտեմ, ազատ։ Եվ այլ։ Մենք ամոթի սերունդ ենք, ու դրանից չենք կարող փախնել։ Մենք պարտվել ենք, կապիտուլացվել ենք եւ վերջ։ Մենք ամոթի սերունդ ենք։ Հիմա շատ կարեւոր է, թե մեր որդիները, մեր զավակները ինչ սերունդ են լինելու, ու դա մեր ձեռքերում։ Միակ բանը այսօր, որ մենք կարող ենք փոխել, դա ապագայի սերունդին կոնե արժանապատվոր են դաստիարակելը։ Շնորհակալություն Հովհաննես ջան, շնորհակալ եմ նաեւ։ Շատ հաճելի էր։